سيرالي هاندي ساتسمش يا تيرم نوريز غديك شوني اي سول زي داتين كهانز نيك مان رفات امير ابالانسي نوراي ماسي كناتين كاراج Ենո գիտես, որ Աբալանսին նորոյին անեկդոտ եմ պատմում երկու անգամ է ծիծաղում, խի՞, արա դա միատ օբշակի հետ է ծիծաղում, միատ էլ հենց որ հասկանում է իմաստը այդ վախտ։ Բա դու կարաս ասես աղբր լիքը մարդը հավաքված, լիքը, կարաս իմանաս որ մեկն է Աբալանսին նորը։ Չէ աղբր, ոնց, արա անգեր մի 10 րոպե որ կայնես, ինքը իրան պալիտ կանի։ Բա դու գիտես Աբալանսի նորը ոնց է լամպուշկա փոխում։ Ոնց։ Ապե կայնում է սեղանին, լամպուշկեն բռնում է ձեռով, չորս հոգի սեղանը ֆռռացնում են։ Բա դու գիտես Աբալանսի նորը ոնց է ձվաձևանում։ Ոնց։ Ձունջը արթում է, հարթուկը կպցնում է վրեն։ Բա դու գիտես, որ Աբալանսի նորը նետում է անապատ, հետը միատ ավտոյի դուրա տանում, գիտես խի։ Խի աղբեր։ Որենց շոկ լինի լուսամուտի իջեցնի։ Սաբարանցի նորոն քնելուց առաջ կողը երկու հատ բաժակա դնում, մեկը ջրով լիքը, մեկը դատարկ, գիտես խի։ Խի։ Կարող է գիշերը ծարավլնի ջուր խմի, կարող է չխմի։ Բա դու գիտես խի Աբալանսի նորոն խորը փոսփորում պարկում մեջը քնում։ Խի։ Որ խորը քնի։ Սաբարանցի նորոն ընգնում ավտոյի տակ, տանում են բոքս, հետո կարատեի։ Սաբարանցի նորոն խորը փոսափորում մտնում է մեջ, ասում է խի ես փորես, մա ուզում եմ պասպորտի համար նկարվեմ։ Սաբարանցի նորոյի տղեն ոբշմ գիրքը ձեռը հելում է ծառի վրա, ասում են էդ ինչ ես անում, ասում բարձրագույնի համար եմ պարապում։ Սաբարանցի նորոն ձմեռը փեջը անում դուսն է դնում, արա ասում են ու դու աննորմալ չես, խես դուսը դրե, ասում ապը չգիտեք, եթե դուսը տաք է լավ, ներսը ավտոմատ կերպով տաք հալնում։ Սաբարանցի նորոն կեղծ փող է տպում, տանում է խանութ մանրելու պալիտ ալնում, ապե ու գիտես խի։ Խի։ Որովհետև 7000 դրամանոց ալնում։ Սաբարանցի նորոյի տունը պաժարը անգնում, զանգում է պաժարնի, ասում են մի քիչ կուշանանք, ցախակցում չհանգի միջև գան։ Սաբարանցի նորոյի քքից արուն է գալիս, սանտավիկա կպցնում։ Սաբարանցի նորոյի դռան զանգ է տալիս, ու տնով տեղը վլում դասամիջոց են անում։ Սաբարանցի նորոն իրան կցում է գետը, ասում է գետ քշիտուն։ Այս նորոյի ընգերը տենում այս նորոն սող քիտ մռուտ ավիրած թևը գիպսի մեջ բան, ասում է այդ ինչ այլի, արա արա, ասում է տրնդեզ էինք անում, ասում է հա տրնդեզից քիտ ես նոն պտիրն, ասում է կրակը պատի մոտ էինք արել աղբեր։ Սաբարանցի նորոյի նավքին ծակվում է, փչում է որտենը ծակուրդուցը։ Սաբարանցի նորոն ճակատը քորում է, ճակատագիրը ջնջվում է։ Սաբարանցի նորոն լսում է, որ աշխարի վերջը տները ծախում է թմը Ռուսաստան։ Սաղտելը ոպշմ Սաբարանցի նորոյին աուդի է ուղարկում դսից, միջև աուդին ասնում է տեղ ձին սատկում է, մնում է աուն։ Զմերը ոպշմ սառուցի ժամանակ են աղցանող մեքենան գալիս, աղցանելով էթում այս Աբարանցի նորոն, հետևից խաչանելով էթում է, որ կռիվ չլինի։ Սաբարանցի նորոն էթում է քսերոքս անելու թուղթը տալիս, ասում է քուրիկ ջան, նայ հանգստ տարասը խալներ չանես։ Սնորոն էթում մտնում է տնտեսական խանութ զուգարանի թուղթը առնելու, սվաճարող ասում է ձեզ երկնագույն է տամ թե ծիրանագույն է, ասում է աղջիկ ջան, սպիտակը տու ես կներկեմ։ Սաբարանցի նորոն կարգին բռնում սպրինչով բենզին, ասել ասկում ես կատում 10 մետր էթում ընգնում սատկում, ասմա գիտես երևի բենզինը պրծավ։ Սաբարանցի նորոն ճռիկ բռնում, յուղում է ոչ ճռա։ Սաբարանցի նորոն մտնում է խանութ, ասմա ջերմուկ ունեք, ասմա չէ դիլի ջան, ասմա բայա պստեկ լնի։ Ես նորոյի տղան 6 տարեկանում երկու հատ երեխայի ունենում, որ դմրոցից ազատվի։ Սաբարանցի նորոյին ասում են աչ ռուլ ավտո կուզես, ասում է չերը գժվելես, ես առնեմ ուրիշը քշի։
Սաբար ամսին նորույթ տղեն է թումա գերեզ մանր սաղի նկարները լայքումա։ Սաբար ամսին նորոն կնգայդ կնումա արսանիք, մարդու կնիք նստում են իրար գիրկեր, անս մեկը գալես մախպել խետ նստե իրար գիրկ, ասմա դեամանները, որ իրար վրա էր դրած մտացեցինք ճիշտը սենցան։ Սաբար ամսին նորոն է թումա բժշկի, ասմա բժշկ մեղուն կծել, ասմա որտեղ, ասմա դե այդ մեր գյուղի կամուրջը չհասած։ Սաբար ամսին նորոյին հարցնում, ասմա ինչ ես աշխատում, ասմա փող։ Սնորոն ասում արա ես տենցը չհասկեց, ասմա այդ Էյֆելյանը աշտարակա թե Արտաշատ։ Սնորոն խալիները վեգալում տանում եմ մոյկա, հարցնում ասմա ապր խալին իշկանով եք լվում, ասմա դե քառակուսին 200 դրամ, ֆռում նայեմ ասմա, ապե բակլոր է։ Սնորոյին ասում եմ բա որ դես աշխատում, ասմա գործի տեղ, ասմա բա ինչ ես անում ընդե, ասմա դե ինչ անեմ, ուզում եմ տուն գամ։ Սաբար ամսին նորոն կրի շանտենից խոզի մի սակախը, որ Թուրքիայի ալիքը չբռնի։ Սնորոն լճիկովը վանցնելու ցալում, ճոգում է մեկը գորում է, պամագիցե, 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 ֆռում ես, մեր շիտաղա ռուսեն են սովորելու տեղը լողալ սովորեց։ Սաբար ամսին նորոն թազա երեխայա ունենում հինը կցումը լիստեի եմ։ Սաբար ամսին նորոն գնում է պատերազմ, միջև հոգու խորքը վիրավորված հետ է գալի։ Սաբար ամսին նորոն տելևիզոր առնում, Սարևանն ասում է, բա տելևիզորը ի՞նչ է, անունը ի՞նչ է տելևիզորից, ասում աղբեր դե որ առաջինն է, ոնց որ հետ ես պապայի անունը դրինք էլի։ Սնորոյին ասում են ժամերը առաջ են տալի, քանդում բերում թաթի վրայա կապում։ Սնորոյին ասում են ժամերը հետ են տալի, ժամացույցի տակը տաշտա դնում։ Սաբար ամսին նորոյին ասում են ես գազը թանգնում, ասում է այն չանեմ, ես 1000 դրամի եմ լցում։ Սնորոյին ասում են գիտես էժան տուն կա, կարող է ուզես, ասում ապե նատուրի կա գողացածա։ Սաբար ամսին նորոն է թումա թաղում չգիտի ոնց ցավակցի, ֆռում նայեմ, ասում կներեք որ մեռելա։ Սաբար ամսին նորոն երազի մեջ լավա շահուտում, առավոտքենից ըլլում տենում է պրոստինը չկա։ Արե Սաբար ամսին նորոն ոգշը մատը մսնում է կիսլատայի մեջ, անում տենում է մատը չկա, գլուխը մցնում է մեջը տենա մատը ուրա։ Արե Սնորոյի մատը պուշ է մտնում, ոգշը պուշը անում տենում արուն է գալի, էլի դնում է տեղը։ Սաբար ամսին նորոյին ստունը մեղույ է մտնում, ես նորոն ֆռում, ասում կնիք տես վիլայնից են եկել։ Սաբար ամսին նորոն նեգրին տենում, ասում ապետ լուսերը տանջատել են։ Մեկ ընգնում է փոսը գորում, օգնություն, օգնություն, ես նորոն ապալ-թապալ տնից ելում, ասում այ աղբեր այդ օգնությունը որտե են բաժնում։ Սաբար ամսին նորոն խանութ է բացում, վրեն գրում է 25 ժամ։ Գալի ասում ինար օրը 24 ժամ ունի, դու ոնց ես 25 ժամով աշխատում, ասում ենք ամեն օր մի ժամ ավել ենք աշխատում։ Մայն ժամանակ, որ օրանժը մտել է աբարան, աբարանցի նորոն վերցեք կլպեք երելա։ Սաբարանցի նորոյի արևանը մեռնում է, ոգշը մարկվում են, եթում են փոսը փորելու, եթում փորում պրծնում են, ես նորոն դիրխոր լրված ալլում, ասում են խես դիրխոր, ասում բախպեր, ով փորի, ով վայելի։ Սաբար ամսին նորոն աղջկան պսակումը փողա տալի, որ մոտիկ տեղ ընգնի։ Արես նորոն պարտկերի տակ ճռում է, չգիտի ինչ անի, փող տպելու մեքենան ծախում է։ Արես Սաբար ամսին նորոյի տղեն պսակվում է, փողը քիչ ալլում, մենակով է գնում մեղրամիս։ Սաբար ամսին նորոն լսում է, որ Ղարաբաղ կռիվա զանգում է քաղմաս։ Սաբար ամսին նորոն թորան ատա մատիկին բերում քերուն ա դնում սեղանին, որ քերուն քաշի։ Սաբար ամսին նորոյի էշը սատկում ա քուրակին վերցում տանում ա մանկատուն։ Սաբար ամսին նորոն զանգում ա տաքսի սերվիս, ասում են կներեք ուր ենք գնում, ասում ա նշան դրեք։ Գալի տենում են ես Սաբար ամսին նորոն էշին գրկած էթում, արա ասում են ոդու դեպի չես, ասում դուն պտի նստես էշի վրա էտ, ասում դուք չգիտե կապել էշը ճամպեն, չգիտի ուրեմ էթում։
Բաբար անցի նոր տաքսի ա կայնեցնում, տաքսի շոֆերն ասում է՝ բանի ոնց են գետում, արա դե ասում է՝ զզվծիր է իշնում, դուրը փակում ասում է՝ արի հետևիցս։ Բաբար անցի նոր արաղը բացում է, տենում է շարիկով, կսում է թևերի տակ։ Արես նորույի սեղանատը մը շարժվում է, տակը գիրք ա դնում։ Այս ամբարանցի նորում պլյաժում ալնում, միատ ռուսախչիտ խեղթվելուց ալնում, գորում է «Սպասիցե, սպասիցե», նորում վրում ասում է «Սպասում եմ, սպասում եմ, արխային լոգացի արի»։ Այս ամբարանցի նորում հարցնում է «Տերմոսնետ ինչի իմար»։ Ասում են «Դե ախպեր, ամառայտի ջուրը սարն է պահում, ձմեռը տաք է պահում»։ Ասում են «Բա ախպեր, ինքը որ դուրս է իմանում, ամառա թե ձմեռ»։ Այս ամբարանցի նորում պասպորտը կորցնում է, հարևանին ասում է՝ կորցրել եմ պասպորտը, ասում է՝ միա ոստիկանություն գնաս, ախպեր գնացել եմ, ընդեղել չի։ Այս նորույին ասում են՝ արա կլնի մի անգամ խելքին մոտիկ բան ասես, ասում է՝ հա, ասում են՝ դե ասես, մա ականջ։ Ամբարանցի նորում մեռնում է, նորույի կնիկը թրաշ է պահում։ Ամբարանցի նորում քնում է, գիշերը երազին գալի ծեծում են, հաջորդ օրը ընկերների հետ է քնում։ Ամբարանցի նորում ընկերոջը գոհ գոհ ասում է՝ ախպեր գիտես չէ, տանս բանալու վրա տան հասցեն գրել կպցրել եմ, ասում է՝ խի դեբիլ, ասում է՝ որ հանգարս բանալին կորցնեմ, բերեն հետ տան։ Ամբարանցի նորույին ասում են՝ ձի բարով նախադասություն կազմի, ասում են՝ նու պագածի։ Նորոն կնգան ասում է՝ կնի կարտոշկա ունենք տունը, ասում է՝ հա, ասում է՝ դեմնետ պամիդորով ձվածեղ սարքի ուտենք։ Ամբարանցի նորոն ընգնում է բրաբուսի տակ ուրախությունից մեռնում է։ Ամբարանցի նորոն տգու հետ ոպշմ ավտոյով մութ ընգած ալնում, ճամպայի թալուց են ելնում, ավտոյի էլեկտրականությունը կորում է, խպում է տգու վզին, ասում է՝ այ գյադ ալեի չինայի մենակ մերնա, թե սաղինը գնաց։ Ամբարանցի նորոն ու քյավարցի Վալոդը Սևանը կիսում են, մեջտեղից էթում են, մեծս կարմիր ժապավեն են անցկացնում, հալալ ախպերա բաժին են անում, կեսի իրան, կեսը նրան, գիշերը ժամը 12-ից հետո էս ամբարանցի նորոն լոտկով էթում է, քյավարցի Վալոդի յանի ջուրը վեդրոներով վեկալում, լցում է իրա երկիրը։ Ամբարանցի նորոյի ավտոն ոպշով խազվում է, մի բանի քսվում է, տես խազ է էթում վրեն, հարևան ասում ապեն նա փչես կդզվի ոպշով, վերացում էթում նասոսը բերում կոխում է մաշկի մեջ, սկսում է փչել մեկ էլ տղեն, ասում է՝ ինչ ես անում, ասում է՝ փչում եմ որ դզվի, ասում է՝ պապխում չես գիժվել, ասում է՝ լուկը փագի սաղոթը էթում է մեջից։ Ամբարանցի նորոյի ատամը ցավում է, հեռախոսով նկարում է ու դալի տանում։ Ամբարանցի նորոն տղու հետ նստած շախմատ խաղալուց ալնում, թագավորին ինֆակտը խփում է։ Ամբարանցի նորոյին ասում են՝ անտառը տենում ես, ասում է՝ չէ, ծառերը խանգարում են։ Ամբարանցի նորոն ընկերոջ հետ ոպշում գործ ա դնում, 50-50 իրար հետ աշխատում են էլի պապալըմ, իսկ գործերը լավ ա դառնում, որոշում են 70-70 աշխատեն։ Ամբարանցի նորոն ավտոյի վրա գազ ա դնում, ես հարևան ասում է՝ գիտես չէ, որ գազով քշելը ապասնի ա, ասում է՝ դե որը տենց ա տենց ա, սրանից հետո ավտո նստելուց դանակով կնստեմ ախպեր։ Արես նորոյի քունը փախնում ա գիշերը, հելում ընգնում ա հետևից։ Ամբարանցի նորոն ուզում է ոպշում կաշմար կինոն այի սարսափ ֆիլմ էլի, չգիտի ինչ անի, հելնում է կրիշ, անտեն են թեքում է գերեզմաների կոմը։ Իսկ նորոն իրան հայլում է շտենում, արա սումարը օրը սրև, ես գյադ ու դեմ չես իշտ ծանոթ, արա տեն ասես որ դեմ տեսի, արա ես որ դեմ տեսի, որ դեմ տեսի, մեկը ձենը տալի կնի գիշա որ դեմ տեսի, ասմա որ դես տեսի, ասմա այն որ Վարսավ իրանոցը։ Այս ամբարանցի նորոն գիշերը մատի վրա խաչ ա անում, որ առավոտը հիշի շուտ զարթնի։ Այս նորոն ոպշում կնգայդ կրված ալում, չի խոսում հետ էլի, թղթի վրա գրում ա կնի կնձի առավոտը 7-ին կհանես, իսկ կնիկ առավոտ 7-ին ելնում ա թղթի վրա գրում ա 7-ն ա հելի։ Այս ամբարանցի նորոն ոպշում գործից գալիս ա տուն, մտնում ա տուն, տենում ա կնիկը տունը չի, սեղանի վրա նա գրություն ա գրած դրած, վերցում ես թուղթը կարդում ա վրեն գրած ալնում, ես գնացել եմ խանութ հաց առնեմ, ես մի 10 րոպեից կգամ, վերցում ափալ թափալ թղթի տակ ավելացնում ա դե ինձ էլ սիգարետ կբերես չմորանաս։
Այս նորոյի տղեն, ոբշմ, ասում է պապ ջան, եթում եմ աղջիկ փախցնեմ, ասում է գնա տղա ջան, եթում են ոբշմ ընկերներով բանով, եթում են հետ են գալի, ասում է հա տղա ջան, չփախցրի աղջիկան, ասում է չէ պապ ջան, տղեկով շատ ենք, մեջը աղջիկան տեղ չելավ, չբերինք հետներս։ Արմնա երկիջ եթում է աբարանում համեր գա տալի, մեկ աբարանցի նորոյին հարցնում, ասում է կենթանի ձայն ա, չի ասում, արա գժվել ես ինչ կենթանի, մարդու ձայն աղբեր։ Այս նորոն էշին կործնում ա, ոբշմ, եթում աղբեր էսյան, էյան սաղտեղերը մանա գալի, մեկ էլ տենում եմ սիրար զույքը կայնաց, էլ իրարը տտնս խատտված տագ աղջիկ, ստղեն աղջկան ասում է, գիտես սիրելիս, աշքերիտ մեջ ամբողջ աշխարը տեսնում եմ, նորով ֆռում ասում է, աղբերը զլմնատ նա եշոսը տրանք չի երևում։ Արա սաբարանցի նորոն մեկ էլ մեջ չինացի, իրար դեմ դիմաց են հելում, ես նորոն երգար նայմ ասրա աշքերին նայմ նայմ ասին ծամ ասը տերըտ մերնի կունը տանումը գնաքն էլ են չես մնաց է։ Այս աբարանցի նորոն ոպշը մուրրաց էլում է թումա շուկա, ոպշը մախբերս խնձորն ա տենում ասում է բարև խնձոր տանձին ա տենում բարև տանձ ծիրանին ա տենում բարև ծիրան հասնում է խաղողին նայմը բարև ձեզ բարև ձեզ։ Այս նորոն կնգան խոպանից $100 փողա ուղարկում, նամակում գրումը, լսի աղջի ինչ եղել չի եղել չգիտեմ են, 50-ը կտա Սաշիկին։ Այս աբարանցի նորոն եթումա թորան համար կոշիկ առնելու, նայմ նայմ ասմում նատ 6-րոր դասրանի երեխու համար կոշիկ տվեք, ես վաճարող ասմա, կներես կոնկրետ կարաս ասես, ասմա, ա, 6-ի բ Այս աբարանցի նորոյի շունը ոպշում չոլի մեջ ալնում, մանա գալի ծառա մանգալի, ոլետա տակը ոպշում կարիքները հոգը, տենումը ծարջկը տակն անում։ Այս աբարանցի նորոն գժված լում է թումա վիվասել ասմը մեկը չտենամ կնգաս ես եմ ես կերեք էլավ։ Այս աբարանցի նորոն ոպշում երեխայա ունենում, պրծանում ալլում է խոպան աղպեր, խոպանից հետա գալի տենումը կնիկ էլի հղի, ասմը չէ ասկեց այ կնիկ, ես հիչ հաշիվը, ասմը դե որ մրսծրեցի կրկնվավ։ Այս նորոյի կնիկը պատերազմից հետա գալի հղի ալլում էլի, ասմ նորոն ասմը չջոգի մեզ ինչ ա վիճակըդ կնիկ, ասմը հեջ սուս գերի եմ բերել ընդեղից։ Այս նորոյի տղեն ոպշում պսակվում ա, Սարսանիքից հետո մի երկու օր անցնում ես հարսին վեգալում են հետ են տանում։ Սաները ձոքան չբան ֆռում ասում են չհասկացանք էլի տղա ջան, ես քեզ հետ բերեմ մեր աղջիկը, ասում է ձեր աղջիկը թոփալ է, ասում է այս 5-6 ամիսը հետ ընկերություն ես անում, չգիտեր որ թոփալ, ասում է չէ ես մտածում եմ ինքը ինքը խաղեր ա տալի։ Այս աբարանցի նորոյի թորը խեղդվելուց ալնում հարևանը մի ձև փրկում ա սրան, ոպշում տանում ա տուն, մեկ էլ նորոն գալիս ա սրանց վրա կռիվ, ասում ա արա ինչ ես ուզում ընձնից, աղբերս մը թորանը փրկին բերի մի բան էլ եկեմ ունաթ ես գալի, ասում ա թորանս բերիր ասկեցանք պկլխի գլխարկու ուրա։ Այս աբարանցի նորոյից հեռախոսի համար են հարցնում, հեռախոսը վերցում նայմ ա թերթում ա էսյան էյան համարները բան, համարը չի կարում գտնի, ասում ա աղբեր համարը չեմ կարում գտնեմ, կլնի անունը տամ։ Նա տերեխը ոպշում գլխարկը թարս դրած կազիրոկը հետև գալես աբարանցի նորոյից դուրը ծեցում ես աբարանցի նորոն գալի գլազոկից նայմ նայմ ասենց են ակնի կլարի տունը ես շեմ ջոգում ես երեխին գալես ա թե գնում ա։ Այս նորոյի տղեն ոպշում բանակից նամակ ա գրում, մամ ջան իմ մոտ սաղ կայֆոտ ա ոպշում, ասում ես ինչ անբաշար տղեք են ես սրանք բան, ոչ մեկ նասկի լվել չգիտի, սաղի նասկիները ես եմ լվում։ Այս նորոյի տղեն ոպշում բանակից խաբար անում, ասում ա պապ ջան ինձ մի երկու պաշկա լուսկի կուղարկեք էլի, լուսկին եթում հասնում ա տեղ մի ձև նա հեռախոսը ճարում զանգում, ասում այ պապ, ասում ես լուսկի խես ուղարկել եսի չի վարում, մայ շուտ տղա ոս կարա չվարի սաղ հատիկ հատիկ փորձ են որ ուղարկել եմ։ Այս աբարանցի նորոն իրա տղու հետ մաշուտքի մեջ են ելնում, պտի հասնեն արդեն իրաց կանգարը տղեն, ասում ա պապ ասեմ կանգնի, ասում ա չէ չէ էլ էտ ոտելան կվայ մի պահի։ Արա գալիս ես հարևանը մտնում աբարանցի նորոյի գոմը տենում ես կովի մի ոտը չկա, ասում է նորո ես կովիտ մի ոտը ուրա, գրվել ես արա բա կարողա գիտես մի ամա խաշի իմար պտի սաղ կովը մորդեն։ Սաբարանցի նորոյի թորը հայատը խաղալուց ալնում ձենա տալի, պապի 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 ես նորոն գլուխը հանում, ասում է հը չեմ անում ընդե ինչ ասում, ասում է չեմ լսում սպասի հետ կանչեմ ասա։ Այս նորոյին ասում են հոգուց վախում ես, ասում է դե նայած քանի հոգի են։ Այս աբարանցի նորոյի տղեն ոպշում ռուսերեն հարցաթերթիկ ա լրացնելու ծլնում, գրած ալնում իմիա, արամ, ֆամիլիա, պետրոսյան, պոլ, մետլախ։
Babala si nu lungă, lăsă tu când gănați, mă, că ne chiceri, mă, nu zără, eu tu ne naim. Să mă edvonț, eli loto, e sară, lăsă mă, ce? Să mă, babonț. Să mă, esmer, are mă, gagon, zără, eu tu ne lăbăm, haia, te gănați, ca ai neți, asi, gago, e zără, eu te căta să-mi zi. Să mă, mătațăți, mătațăți, Edgar, mătațăți, fărața, să-și ce? Lăsă, babala si nu lungă, tu mă, stadion, futbol, na elu? E talpi, mă, șmet, zanot, marta, te nu mă, stas, ne liți. Zero bare batali, u kultura in zohe talo, vă schisumă sali în erton, zero bare batali. Ale sa balanți în urmă, dură țeițul meu, vopșum, ne-ar fi zgoră mă ova, să mă menchenc, dură bați mă te numă ilan cene, li dură paguma. Ale snoră, dură țeițul meu, snoră, ne-ar fi să mă ova, să mă jancă lot vandam nas, mai să dură bați ciorsit giluhne gijarte, mala. Să balanții noron neki dură țețelu țalum ce încălăm ce or să cum bajne. Ale să balanții noron voznia te nu măs mă vai horă sară pșa căgvați muc. Să balanții noron măt nu mă hanu tăs mă cănelec torti în charge as mă vor mec as mai nile cazăl drama nu țăt. Să balanții noron sigaret arnum. Telefonii țanum părță nu mă meciți cior sati canum geartum câțumă. Dar n-a să mă păpchi haneți și geartăți și câțăți lăs mă. Ori rășile acut bazaj în galcăți vor de pădii de nem. Ale Thomasic, natură ele hămăcht vola abalanțul anecdote în padmul. Natură imut ne stăpa voruțunăr, vonțul abalanții în mihochia. E ha, dumniști că stânța abalanții e vele, nu? Și ai cătăți las. Ce iluzi ani abalanții le? Ce? N-ai șcan hait din martic, ca norinac lăficna... Nolona abalanții elovca. Du es. Debil e sa abalanții ce? Adu oca me sa abalanții belogeane. Baducara sa se sorinec. Abalanții nolona amena șat inci asiru muti. Ce? Ișli chiufta. Baducara sa se sa abalanții noloi tălem vorecele de revan uzumer varțov abrăr vorde eruzum tu varțov vegele. Ce vorde? Bangladesh. Areș. Badu ghidez hi a abalanții noron baker paum. Ce hi? Vor vocil ne riște în bac hagan. Badu ghidez a abalanții noroi si dați guine. Ce vorna? Lava guine. Camel năvaza guine. Badu ghidez a abalanții noroi si dați șoră vorna. Ce vorna? Tegra șoră. Badu ghide sa abalanții noron dehtin inci asum. Ce inci? Zamșit hânzori. Abalanții noroi nasmen acuna matata asum, aculan mamata. E sa abalanții noroi nasmen ceasa stiranin inci nasum. Asuma tzogol. Asuma ba ceasa zeitunin inci nasum. Asuma raicom. E sa abalanții noroi tăve în Anglia aici e tagali? Noron ars nu măsmă, tăgajan, vonți ziergirer, lav te ver te ce? Măsmă, tu ai papjan nen zargața ziergirea vor daje cior stare ca nerehem varj anglere n-a hosum. E sa abalanții noroi gându mă coșichi hanu, te nu mă coșichi gânere vopșem 8000 noroi scrisumă, eli? E tu mai scior pe chierehe ki coșic nen nănaim, te nu mă 2000 dram, 2000 inga or dram ban? Motica nu mai zvaci, arugă în asemă. Curgean, inza se lehu coșichi cara sunt necamari stuleni. Ale sa abalanții noronul len necanții mă conidare te tu mena antar sunt ca afcelu. Necăles noron gorma asemă. Meco asemă, ari arce îmbrne lasemă. Co dram pas toga dic vata anga vore asemă. To ies togele meco jean incă ci togum. Să abalanții noron afto, eu vopșum sevane, dar las-o în gânalul țalum. Necăl vere vă cartu mă gălea țalum pe la cativăra. Ce stană spasul meu, fărum heta galitun. Să abalanții noroi tora în harț, nu mă smen zermot mamul la azata. Asta mă dea, vor papulă tună cilum, mamul la ave la azata, iram pa om. Să abalanții noron asma are sclerozesi și la fi vanduțiun asma, hi, ahper. Ala sma, a, voș mi tegăt ci țavum, ha, me la anem tat noruțiun es lesum. Ala voșume șina la nere tanu, men abalanii meștegă mi-ad veram bar scărunc endenu.
Ale Sábalanci գալի նայում, նայում են չեն ժոգում էլ ես ինչա, հետում են է Սաբարանցի նորոյի հորը, ասում են կյանք տեսած մարդը տարիքով, բերենք կիմանա ինչա, արա հետում սրան ճարում, բերում են ոպշում եսի չալիքով, կոպալով հազիվ մի կերպ գալի ասնում է տեղ աչից նայումա, ձախից նայումա, տակից նայումա, այն մի կողից նայումա, գալի չալիքով տխտխցնում է ես երկատների սենց անում, չգիտեմ իշկե ընթանիա, բայց հաստատ սատկացա. Սաբարանցի նորոյի տղեն գալիս է Երևան, ոպշում հետում է Վարսավիրանոս, Վարսավիրը ոպշում ճշտվում է, որ Աբարանցի նորոյի տղենը ասում է վրեն մի քիչ գույլ է տանը, ասում է ես մեծ հարց եմ տալի, եթե ճիշտ պատասխանես, մազերդ ձրի կդրում եմ, ասում է լասը, ասում է նայ, իմ հորիցա, տղայա, բայց ես չեմ, ովա, որ մտածում, ասում աղբեր, չգիտեմ նատուրի, ասում է աղբերսա, մազերը կդրում է, փողը վեգալում է, ոպշում էսի հետ է հետում տուն, որը կանչում ասում է պապնատ հարստամ կարս պատասխանես, ասում է լասը տղաջան, ասում է իմ հորիցա, տղայա, բայց ես չեմ, ովա, որ ես Սաբարանցի նորոն մտածում, ասում է չէ տղաջան, չիմացա ովա, ասում է եսը չգիտեի, Երևանի նա Վարսավիրկա իր աղբերն է. Ես Սաբարանցի նորոն նա լիմոնկայա գտնում նռնակ, բերում է տուն, ոպշում գցում այս փեջի մեջ, տրուբեքը պահում է ադրբեջանիան, մեկը զարիվ է էլում ես, լիմոնք են տարակում ես ռս տունը բլցնում ասաղ, սկանիքն ասում ես ինչ արիր այ մարդ, ասում է տոլը սուս, ասում ես որ ես կան բանը ստելավ դու պատկերացնում ես իմա ադրբեջանի ինչ այլ է. Այս Սաբարանցի նորոն էշի վրա նստած էթալուց ալլում, մեկ էլ դևը բռնում է, ասում է այսա երկուսիտ էլ ուտելու եմ, ասում է բայց սկզբից էշին կուտեմ. Ու սկսում է ես էշին ուտել, արա ես նորոն նայում էլ ես էշը ոնց ատահանջավելով պրծնում, ոպշում, քիչ-քիչ պրծնում, բապ, դեք էլ ասում, արա դև ջան, ասում է, գոնը սկզբից ինձ ուտեիր, էլ էշը չեր հասկան, այդ տանջանքները չեր տենա, ասում է, խի սկզբից ինձ չկերը, մայ դեբիլ, որ քեզ դեմից ուտեի, էշը կֆայմեր կփախներ. Սաբարանցի նորոն գնում է ատամնաբուժի մոտ, ատամը քաշում, պրծնում է, հետ է գալի, տղան հարցնում, ասում է, հը, պապ, ասում է, էլի ատամը ցավում, ասում է, ինչ իմանամ, տղա ջան, մնաց ատամնաբուժի մոտ, չգիտեմ. Արե Սաբարանցի նորոն ըլլում նստում է գազել, գազելի ժողովուրդը սրան նասկիների օտից գլուշիտ են ըլլում, էլի, ֆռումա մեկը, ասում է, աղբերս, ասում է, նասկիներդ փոխում ես, նորով ֆռում, ասում է, աղբեր, նայած ինչի հետ. Սաբարանցի նորոյի հարևանը մեռնում է, թաղմանը չի եթում, ես մուս հարևանը գալի, ասում է, աղբեր, ասում է, հարևանը տեր մեռավ, ասում է, խիչը գնացիր թաղմանը, ասում է, աղբեր, ամոտ չլնի արտելը, որ ես մեռնեմ ինքը գալու, յա? Սաբարանցի նորոն կնգան վերցում տանում է հորտուն, ֆռումա որ հետ, եթե ես սաներն ու զոքաշն, ասում են, տղա ջան, ասում են, բա կնգատ խիչ ես տանում, ասում է, հիշում եք 22 տարեկանը, չէ որ ամուսնացանք, ասում է, հա, հիշում եմ, ասում է, հիմա էլ 44 տարեկանը, ուղիղ 22 տարի էլ ես եմ պահում, ասում է, հա, հասկացան, ասում է, հիմա ձեր արտնաբերել եմ, որ պահեք. Սաբարանցի նորոն կրթության գիտության նախարարությանը դիմում է գրում, ասում է, հասկացանք, որ Երևան Աբարան ճամփի վրի Տայբուբենի տառերը, որ բերեցիք, տեղադրեցիք, ասում է, էտի սովորեցինք պրծանքը, մեզ շատ են խնդրում, բազմապատման աղյուսակը դրեք, էլի։ Արել Սաբարանցի նորոն չագուչով գործանելուց ալլում, ոնց ալլում չագուչով խփում է բութ մատին, ես բութ մատը ուռում է ու սկսում է մնացած մատերի վրա կայֆավատլնել։ Արել Սաբարանցի նորոն ոպշում ալլում է ավտոբուս, ընկերոշն է տենում, ասում է, աղբեր ես, ուր դուց ես գալիս, ասում է, Աբարանից եմ գալի, բա դու ուր ես գնում, ասում է, ես էլ Աբարան եմ գնում. Այս մարշուտն ու շոֆերը Աբարանցի նորոյի ընկերն ալնում, ինչքան նստում է մարշուտի, ոպշում է շոֆերն, ասում է, աղբեր, ինչի, ոպշում, նորմալ է, մի օր ես Աբարանցի նորոն փողը ստացած ալնում, աշխատավարձ ստացած ալնում, բերում է երկու հատ տոմսը ստանում, արա ասում է, դե ի՞նչ էլ, արա ասում է, չէ, երկու հատ վեգալ ես անգամ, ես շոֆերը ստանում, ասում է, բայ մեկ ու ումը, ասում է, միշտ ձրի ես տարը բերի, աղբեր, ես անգամ էլ ես եմ քո տեղը ստանում, եմ մյուս աստան, ովքեն կիշն ես. Սաբարանցի նորոն է թումա շուկա սունկա ծախում, իրեք տեսակի սունկա դրածելում, մեկը գալի ասնում է, այս սունկըտ ինչ արժի, ասում է, այդ մեկը 1000 դրամ, ասում է, բայ ես մեկը, ասում է, այդ կիլոն 1200 դրամ, ասում է, բայ ես մյուս, ասում է, այդ կիլոն 200 դրամ, ասում է, բախի ասենց էժան, ասում է, ապեր, որովհետև էտի թունավորա։ Արա ես դևը մտնում Աբարանցի նորոյին ստում է Սաբարանցի նորոյին ուտում,
ֆրմա բալանսինոլոյի կնգանաուտում, ֆրմա բալանսինոլոյի տագունաուտում, մեկ է ֆրմաս մարանավ, ինչքան կարելի է նույն բանից ուտել։ Սա բալանսինոլոն կնգա է դվելում, եթում եմ բալետ նայելու։ Ես բալետը սկսում է կեսերից, ես կնիկը քնում եմ, ոպշում, վերջում զարտում ես մայ մարդ, ես բալետը պրծավ, ես տենց էլ քնա բան չհասկացա, նորոն ասում է, դու այդ կնիկ, դու գիտես ես բան հասկացա, ասում է, բայց հալալ էր այդ աղջկան, ասում է, խի, ասում է, տեսա, որ քնած էիր, ասում է, սաղ պարը ոտի թաթերի վրա է պարել, որ չարթնանաս։ Սա բալանսինոլոն մտնում է խանութ, ասում է, քուր ջան, մրգային ծամոն տուր էլ ինձի, ասում է, որից, ասում է, դե ջոկի հասասներից տուր։ Սա բալանսինոլոյին հարցնում, ասում է, ախպեր, խի ես վատ վերաբերվում քեզ շրջապատող մարդկանց, ասում է, լավ եմ անում, բա խի են ինչ շրջապատել։ Սա բալանսինոլոյին ասում է, մետ սառը զենք կարաս ասես, ասում է, հա, ծնագնդիկ։ Սա բալանսինոլոն գելին բռնում է, ոպշում սաղ մազերը խուզում է վրից, ասմը տեսակ սարքեցի գել պոսլ է բրիցի է։ Սա բալանսինոլոյի թորը ոպշում ատամ ահանում, պտի ատամ հատի կանեն, ձերները փող չիլում, խպում ատամը ջարդում են երեխու։ Սա բալանսինոլոն տգու էտ ավտյով տեղեթալուց են ելնում, նորոն ռուլին ալլում էլի, որան ոնց ալլում, հոգնած ալլում, աշկը կպնում ավ ովշում ռուլի վրա, տգն տենում ասմա լավ, քանի պապան կնացակ այնինատ ծախեն։ Սա բալանսինոլոն բացովի պագովի հեռախոս արնում, մեջ էջա նշան ադնում, որ տեղը չկործնի։ Սա բալանսինոլոն մտնում է խանութ, 100 դրամ անում դնում է սեղանին, ասմա միատ արախտու, ասմա բա մնացածը, մնացածին էլ վաֆլիլից։ Սա բալանսինոլոյի տղուն ասում են, կարաս միատ զուգադիպություն ասես, ասմա հա, օրինակ պապաս ու մամաս նույն օրն են ամուսնացել։ Սա բալանսինոլոն ասում է, ախպեր, ասում է, խանութ եմ բացելու, անունը դնեմ էս ուրդուց, ասում է, խի ախպեր, ասում է, որ բան առնեն, հարցնեն, ասեն, էս ուրդուց է սարել, ասեն, հա։ Սա բալանսինոլոն միատ մեծ մագնիս վեկալած էթում է գերեզմաներ, ես գերեզմաների պակը տենում, ասում է, էդ ինչ ես անում, ասում է, Աշոտ երկաթի գերեզմանն եմ մանգալի։ Սա բալանսինոլոն էթում է ձուկ բռնելու, սմիլից են գալիս, ասում է, չգիտես, որ ստե արգելված է, ստե ձուկ բռնել չի կարելի, ասում է, բայց ես ձուկ չեմ բռնում, ասում է, բա ինչ ես անում, ասում է, ճիճուներին եմ լողացնում, չես տենում։ Սա բալանսինոլոյի տղուն ասում են, պապայի մասին ինչ երգի գիտես, ասում է, ծմ պապա, ծմ պապա։ Սա բալանսինոլոն ասում է, ախպեր, ես ուտենց է չի ջոգին, համի էրեխեքիս քերին իմ աներ ձակնա, բա էրեխեքիս մորքուր ում ձակնա։ Սա բալանսինոլոն ասում է, արա ես ուտենց է չհասկացա, այդ հունիսը նեյով ա գրվում, թե լեյով։ Սա բալանսինոլոյին ասում են, ջերմուկն ինչ է, ասում է, եղնիկի կամպոտ։ Բայց սա բալանսինոլոյին ասում են, գիտես խիա ջերմուկը գազով, ասում է, ապեր, որովհետև բենզինով ձեր չի տալի։ Սա բալանսինոլոյի տղեն ովշում ընկերուհի ա ճարում, ես ընկերուհի հետ հանդիպում են ինչ-որ մի հատ տեղ, ելնում են քայլելու, մեկել ես աղջիկ պայտակ, ասում է, բայ պապան, ասում է, կանի պախկն է, ասում է, լավ մի վախեցի, կասես աղբեր ես ա։ Ես նորոյ տղեն հորը հարցնում, ասում է, պապա, լիտրը ինչ ա, ասում է, դե տղա ջան, լիտրը մետրի ջրով տեսակն ա։ Այդ գերեզմաներ են էթում ես նորոն ու իրա տղեն, ես տղեն հորը հարցնում, ասում է, պապա, վերջես գեղամ նինչից մեռավ, ասում է, դու չես տենում ենա քարի վրա գրած, ակնոջից ու զավակներից։ Սա բալանսինոլոյի տղեն ովշում լավ պաշտոնի ալնում, մի օր ընկերը գալիս է մոտ, ասում է, արա ախպեր, նորմալ լավ բարձր պաշտոնի ես էլի, ինձ էլ բարձրացրա էլի, ասում է, աշչիկա ախպեր, հելնում տեղից գալի թևերի տակից բռնում բարձնում է։ Սա բալանսինոլոն կարտոշկա ծախելուց ալնում, մեկը գալիս է կարտոշկա առնելու, ասում ես, կարտոշկեն ինչքան է, ասում է, կիլոն 300, արա ասում է, վատ ես, արա հորդ կինը դրել ես վրեն, ասում է, ախպեր, քո հոր գնի էլ ունեմ, ստեր զիբիլը 20 դրամ կուզես։ Ես քրեականից գալիս են, ես աբալանսինոլոյին տուն դուռը ծեծում են, ես նորոն գոռում, ասում է, ով է, ասում է, քրեականից ենք, ասում է, ի՞նչ անենք, մենք էլ աբալանից ենք, հետո։
Սաբարանցի նորոն սմետանը վերցում է, կարդում է, տենում է, վրեն գրած է 8% բռնում զայրատքի է դնում։ Արես նորոն ու իրատվեն իրի գունով մտնում է խանութ, հլում է, զդաչին վերցում է, որ պտի լծի ջեբ է, ջեբը ծակ ալում է, զդաչին լծում է, սխ կոպեքները ոպշում թապում է, մեկը լսկսում են մանգալ ես տվեն ասում է, այդ պապջան ախրստը մութ հարետանք են լուստեղը մանգալ։ Սաբարանցի նորոն հլում նստում է, զուկարան գխկում է, ասում է, արա էլի թարս նստա։ Ես նորոյի տղուն ասում են, ապեր կոկա կոլա խմել ես, ասում է ես չէ, բայց ընկերոջս փոքր աղբերը տեսել է ոնց են խմում։ Սաբարանցի նորոն տնից դուրս գալուց միթայը սապոկը հագնում, միթայը կոշիկ, որ ասում է խեսը տենց հագի, ասում է եղանակի տեսությունն ասել է տեղ-տեղ տեղումներ են սպասվում։ Արա Սաբարանցի նորոն տղու հետ ուզում է խոպան, հետա տղուն ասում է տղա ջան, գնա Տոմսար, երկու հատ տուդա, երկու հատ աբրատնի, ու արի, եսի հլում գալիս է, ասում է հը, բերիր, ասում է պապա տուդա չկար, 4 հատ աբրատնի եմ բերել։ Սաբարանցի նորոն էթում է վաճառողին, ասում է մտ վերմակ տվեք ընձի, ասում է բայց մենք վերմակ չենք վաճառում, ասում է բախեք սուտ-սուտ բաներ գրում, գրել եք վրեն ունի վերմակ։ Սաբարանցի նորոյին ասում են, ապե դու վաբշե կուրսի ես, մարդիկ ոնց են մահանում, ասում աղպեր դե երևի արագիլն է տանում էլի։ Սաբարանցի նորոն լսում է, որ ծիծաղը երկարացնում է մարդու կյանքը, դրանից հետո ումը փողոցում տենում է, ասում աղպերական ընձի ղդիկ տվեք։ Սաբարանցի նորոյի տղեն բանակից ուբալյա տալում, գալիս այս մերը հարցնում, ասում է հը, տղես, ասում է ու բանակում քեզ չէին նեղում, քեզ բան չէին ասում, ասում է ո՞ չէ, այ մամ ջան, ասում է ինչ ասում էին, քեզ ու պապային էին ասում։ Սաբարանցի նորոն ավտոյ առնում, էշը խանդից սատկում է։ Սաբարանցի նորոյի տղեն զույգ երեխայ է ունենում, էթում է ծննդատուն նայմը կնգա աշքերի մեջ սնցան, դու չես ամաչում, ասում է խի, այս մեկը ընձնից է, բայն մեկն ունից է։ Սաբարանում մեկի դատն է գնում, ովշում, դատավորը որոշում է, որ պտի սրան կախըղան հանեն, մահապատ իշտան, դատավորը ֆրում ասում է, վերջի ցանկությունը տասը, ասում է, բաց թողեք գնամ տուն, բաց են թողում գնում է տուն։ Սաբարանցի նորոն աչռու լավտոյ առնում, ովշմ, մի քանի վաղթ անցնում ես, հարևանն ասում է, աղբեր, սովրել ես, խամություն չես անում ես ավտոյի վրա էլի, արա ասում է, տոչ հետ ցավդ տանեմ, սաղ նորմալ է, մենակ մեկ-մեկ մորանում եմ էսյան թքելու տեղը թքմեմ կնգաս վրա։ Սաբարանցի նորոյին ասում եմ, գիտես լիպչիկի ինչը, ասում աղի չգիտեմ, դոշի տռուսիկը։ Սաբարանցի նորոյի կնգան բռնաբարում են, այդ դիրքով մնում է միջև ապանգա։ Սաբարանցի նորոն ոպշում թորան ուղարկում է լողի, երկու իրեք օր անցնում ես թորանը ոպշում հանում ռադ են անում, հեռացնում են ետեղից, պապը ասում է, այ թոր ջան, ինչի իմար քեզի հեռացրին ետից, ասում է դե պապի ոնց որ չիշիկ եմ արել ջրի մեջ դրա համար, ասում է արա լավ չես արա, յանը մետով չիշիկ չի անում ջրի մեջ, բասեինի մեջ, ասում է հա պապի մնացածը բասեինի մեջ են անում, ես տրամպլինի վրից եմ արել։ Ասում է Սաբարանցի նորոն ընգնում է, հետևի ոտերը ջարդում է։ Արա Սաբարանցի նորոն ոպշմ էթում է Սևանի ափին նստած մագը լսում, մեկ էլ ֆրուպ տենում է մագը գողցան տարան, արա ասում է շուտ արեք բերեք, թե չի անցս տարվա նման կլնի, արա սրան վախեցած ես մագը վերցում հետ են բերում տալիս են ես նորոյին, արա ասում են ցավը տանեմ, լմնատ կպատմես անցս տարի, բա ինչ եղել, անցս տարի տավալները տարան չբերին։ Սաբարանցի նորոն գլխարկը գլխին ոպշում գլուխը քորում, հարևանն ասում է, արա ո դու դեբիլ չես ասում, այդ գլխարկը տանի նոր գլուխդ քորի, մխի որ քամագդ քորա գալի շլվարը տիչոս նմես նոր ես քորում։ Այս Սաբարանցի նորոն էթում է պերաշկի անոց, ասում ապեր կարաս 200 հատ պերաշկի սարքես, ասում ախի չեմ կարաս սարքեմ որ, սկսում է սարքել, ես 200 հատ պերաշկի սարքում պրսնում, ասում ապեր սարքել եմ արի, գալիս այս նորոնսուն շշկրված նայում նայումը, ասում ապեր խիստ են շշմած նայում, բա ինչ անեմ, այ աղբեր, մտածում եմ այդքանը ոնց պտի ծախես։ Սաբարանցի նորոն ընկերոջ ասում ապեր են որ գնացի թույների խանութից կավիճ եմ առը բերել եմ տառականների համար, ասում է հետո ինչ օգնում, ասում է հա աղբեր են ախելով պատի տակ նստած նկարում են իրանց համար։
Ապրե գալիտ են մենը սաբարանսի նորո ներշին բրնեց ծեցը մարը, ասում են այ աղբերար այդ կենցանին ինչ արի քեզի որ բրնեց ծեցն ես։ Նոբա մի շապատակ կորել ասում է, հա դրա համար պտի այդքան ծեց ես, ասում ապե եսը վրեն էի։ Ուրը մեզ սամելոտի մեջ նստած են էլում, ես ավաբալանսի նորոն էլ անստած էլում, սկողին ստողին ասում է, ավեր ասում է, դու վապշի սամելոտով թարնել սիրում, ես ասում է, հա, խի չէ որ ապեր, ասում է, ես վապշը չեմ սիրում, ասում է, խի աղբեր, տենց էր նա, ավտոբուզով գնայր, խի ես եկել սամելոտով գնում, ասում է, չէ աղբեր, ավտոբուզով վտանգավոր է, ասում է, խի որ, ասում է, մի քանի վախտ առաջ սամելոտ էր ընկել ավտոբուզի վրա։ Սաբարանցի նորոն իրա կնգայի տետ մեն կինոթատրոն կինոնա էլու, որա մեկ էլ ես կինոյի մեջ նտ կատաղս ծուլ ես էքրանի վրա կողխծրած գալիս սրանց վրա, նորոն էլ լմը որտեղիս պախնի կնիկն ասմա ուր ես էթում, այ մարդ ես անտերը կինոյ ասմա, այ կնիկ էտի ես ու դու ենք ասկնում որ կինոյ այդ անասունը շատ ասկնում, բա որ եկան վրներ ես։ Սաբարանցի նորոն ու տղեն ոպշմ կրվում են իրոր, այդ ես տղեն ասմա, արա լավ ես Հայաստանը երգիր չի դարնը բան, ես հերը գրվում ասմա, տղա ջան, դու գոհ էլի, որ մենք Հայաստանում ենք ծնվե, Գերմանիայում չենք ծնվե, ասմա խիպը, բյանի որ Գերմանիայում ծնվենք ինչ, մտորու գլոխ, ոտը մենք գերմաներեն չգիտենք։ Սաբարանցի նորոն թորանը քայլելուց են էլում, նատ մարոժնի բուտկա է ռաստվում, ես թորը ասմա, պապի մարոժնի կարնես ուտեմ, մարոժնի առնում ես թորն ուտում, այո տարիներ են անցնում, էլ էդ նույն տեղով ասելուց են ելնում, ես մարոժն ու բուտկեն արդեն պիվնո են սարկած ելնում, ես թորը ասում է, պապի մետ պիվա չխմենք, մետ որը շլակոտ, բա մարոժն ու վրիս պիվա խմում են։ Սաբարանցի նորոն տղու հետ որոշում են մետ ոչխար մորթեն, տղեն հորը ասում է, բռնի ոչխարին, ես կվալտով խփեմ գլխին, որը այսի բռնում է մի հատ խփում է ռակցիա չկա, երկու հատ խփում է ռակցիա չկա, երրորդը խփում է մեկ էլ ես նորով բռնում ասում է, դու համբալ մի հատ էլ գլխիս տվիր ոչխարին բացկի թողեմ։ Ոբշում ես Սաբարանցի նորոյի աշխատավարձը 20,000 դրամ պակաս են տալի, եսի հելում գժված է թմը աշխապահություն, ասմը խեք փողս պակաս տվել, ես աշխապահն ասմը լսի, անցած ամիս քեզ 20,000 դրամ ավել փող չենք տվել, ասմը հա, ասմը դե ես ամիս էլ այդ 20,000 ավել փողը պահել ենք, որ թուրի մածություն չլնի, ասմը այ քեզի բան մի անգամ սխալ արիք ձեն չհանինք, հա պտի այդ նույն սխալն անեք։ Այս նորոյ տղեն էթում է Ռուսաստան խոպան ոպշմը աշխտում է գործել է լավ ալնում էլի, զանգում է հորը ասմը, պապ ճան տոմս գրգեմ հելի արի մի քանի վղթ կվրվրաստ է կայվամատ կանես էլի հետ կետ ես։ Այս հերը ոպշմ պտի գա սամելոտից արդեն ժողովուրդը իշնում են, ես նորոյ տղեն էլ ընգերոջը սպասում են, որ պտի դիմավոր են էլի նորոյին, ես ընգերն ասմը, ապե էլ այնի հերը չի, չի արա վատ ես այնի պապան, չի պապան ըլներ հերբից կզարար։ Այս նորոն ոպշմ շուկայց սունկ առնում, բերում է տուն էպում են, ուտում են բան, հելում են, որ պտի պարկ են քնեն, ես նորոն բարձը դնում են նստում է, ես կնիկն ասմ այմ արդ խիչ ես քնում, այդ կնիկ սիրտս լավ բան չի վկայում, կարող է մի բան ելնի, ասմ ասենք է լավ է լավ, հետո ասմ է արդուն ելնեն, որ իմանամ։ Այս նորոյ տղու ունգերը ոպշմ Ամերիկայից զանգում անգերոջ ասմ ապեր հելարի Ամերիկա, լավ գործի տեղավորեմ աշխատի, արա ասում աղբեր դե յոլա ենք էթում էլ իստեղ, արա ասում անգեր, ըտե սաղուր մուրասկանություն եք անում, ստե փողը թափած ապեր, հել արի, արա ոպշմ համոզում այսի տոմսերը գրգում է դաբրոն տալիս այսի անեյան, այսի հելում էթում Ամերիկա, պատի սամելոտից իշնումը մեկ էլ տենում մի հատ $100-նոց է գցած գերինը, ուզում եք կզի որ վեկալիս են սանում, արա դե լավ է թեքած ես $100-ի վրա վաղվանի շնորկը հավքեմ։ Սաբարանցի նորոն ոպշմ լիցքավորման ապարատի մոտ կայնած 2 ժամ, 3 ժամ հատ ծխում նայեմ, մեկը գալի ասում է, հա աղբեր ինչ ես մտածում, որ ասում է ցավը տանեմ, չեմ կարում հասկանամ, թե ես գլխիս մեջ մտածած գումարը ոնց փոխանցեմ հաշվի համարիս։ Արա ես Սաբարանցի նորոն մի հատ 07-ա ունենում, գարաժն է լավ կարճոտ ալնում էլ է, 07-ը ծախում է մեկ դորջար առնում, արա բերում է որ կողի գարաժ, կրիշը խփում է ոպշմ, չի կարում էլի կողի գարաժ, արա կավալտը վեգալում ես սկսում ես դորջալի կրիշը ջարդել, ես հարևանը գալի ասում արա ու դու դեմի չես, ասում է խես այդ ավտոյի կրիշը ջարդում, ասում ապել բա բոյը չի հերիքում որ կոխեմ գարաժ, ասում հա կերը մի քիչ իջեցրա ախպեր կոխես գարաժ գահանես այնքան միջով կբարձնես էլի, արա ասում ու դու դեմի չես, արա վերևն ա խփում, ներքևը չի խփում։ Այս հին անեկդոտ ես Վիկտոր Համբարձումյանը գալիս է ոպշմ Աբարան, տրանսպորտ չի լինում որ կարնա հետ գնա, մութը ընգնում է էլի, գալիս Աբարանցի նորոյի դուրը ծեցում է, նորոն բացում է այս ասասմում է էլի, Վիկտոր Համբարձումյանն են բանը սենց, այսօր գիշեր եմ ստեղ, վաղը լուսը կբացվի կգնեմ, որ ասում են աշուչկը թակավոր ճան,
Մնդու եք էլ ես գլխներիս վրա տեղ ունես բոշմ, հարգում, պատվում, կերցնում, խմցնում, տեղը թագավորական տալի, ասում են հելի հանգիստ քնի։ Այսի պարկում ակնում ես Վիկտոր Համբարձումյանես, նորոն գիշերվա կեսին հրլում գալի կայնում սրակողը, նայում ասմա։ Էհ, աստված ջան ասմա, հնարավորություն լիներ էլի, իմ գլուխը կդրեի դնեի սրա գլխի տեղը, իրա գլուխն է կդրեի դնեի իմ գլխի տեղը դառնայի մազգավիկ ասմա, ես էլ առավոտը գլներ կտեներ, էհ, տուպոյ, էշ։ Արե սաբարանսի նորոն ոպշն պոեզով պտի Մասկվա գնա, մտնում ա պոեզս պրավատնիկին ասմա, ախպեր ասմա, Մոսկվա հասնելուց մի քիչ շուտ ասմա, անձի քնից կհանես էլի, արա ասմա, աշիկա ցավը տանը։ Էսի գալի հանում շորերը պարկում ա ոպշն կոյկի վրա, աշկը կպնում ա, այդ ընթացքում նատել միլիցայա մտնում ես նույն կուպեն, ոպշն ես միլիցան է շորերը գլխարկը հանում, դնում ա կողը, հլում ա երկրորդ յարուս պարկում քնում ա, այս պրավատնիկը Մոսկվա հասնելուց հիշում ա, որ պետք է գա այս նորոին քնից հանի։ Գալիս ես նորոին քնից հանում, ասում ա, հեսա հասնում ենք Մոսկվա ոպշմ, հելի։ Նորոն հելում ա ոպշմ, քնա թաթա խափալ թափալ ոպշմ, անջատված շփոթում ես միլիցու շորերն ա հագնում, հելում ա հետա որ լվացվի, մեկ էլ հայլում ես տենում ա, ֆորմենս շշկրվում ասում ա, արա չհասկացես, դեմբիլ ասում ա, շշկրվե ուրիշին ա քնից հանել։ Արա սաբարանցի նորոն երկու տղեկի մարել ձի առնում, տերում ա ոշում ես տղեկը գցում բռնում են, ասում են բա ոնց անենք, որ մեր ձիերը տարբեր ենք իրարից, ես մի աղբերն ասում աղբեր, քել իմ ու պոչը կդրենք, կջոգենք էլի արդեն, որն ա իմը, որն ա քոնը, բռնում են ես մի ձի ու պոչը կդրում են ոշում, ես հարևանը ջոգում են, իշմում են, գիշերը մտնում ասեն ազգում են մեկի պոչն են ա կդրում, արա սրանք առավոտը հելում են ոշում շշկրվում են, ոնց երկուսի պոչն է կդրացը, արա ասում են լավ քել ես մեկի ականջը կդրենք, որ ջոգենք, ես ականջը կդրածը իմն է, ինչ չկդրածը քոնն ա, բռնում ես ձի ու ականջն են կդրում, գիշերը հարևանը գյոզերով գալի մտնում ասեն ազգում են, մյուս ձիուն ու ին ականջն են ա կդրում, արա սրանք առավոտը հելում են, սկսում են իրար միս ուտել, արա ասես ոնց կլնի, բան կլնի, չեն տարբերի իրարից, բան հարևանը գալի ասում արա տղեկ ինչ այլ է խեք գորգրում, արա ասում այ ախպեր, արա ուզում ենք մտնես նշանանենք, որ ջոգենք, որն ա իմ ձին, որն ա ախպորս ձին, արա ասում հո դուք դեպի չեք, արա նյուժելի չեք ջոգում, որ մեկը սևա, մեկը սպիտակ։ Արա սաբարանսի նորոյի տղեն ոպշմ Երևան ինստիտուտ ա ընդունվում, սովորում այս կուրսեցու հետ ընկերություն են անում, բան ասում ախպեր մի օր գալու եմ ձեր մոտ էլի ոպշմ, արա ասում հաշ չկա ընկեր, արի աբարան, արի մեր թաղը գթի, ատեղում էլ հարցնես ընկեր, հարգանքով պատվով քեզի կբերեն կհասցնեն մեր տուն, արա ասում հաշ չկա, էսի մի օր էլու մեր թում հասնում ա սրանց քուչեն, քուչեն տերում ա մեկը կայնածը, արա ասում ախպեր ես նորոյն ստում ոնց է թանք, ասում էլի նստի ուսերի ստանը, արա ասում ախպեր թարգ էլի նորմալ են մեկին ա տենում, ասում ախպեր ես նորոյն ստում ոնց է թանք, արա ասում էլի նստի ուսերի ստանը, արա վերջը մի ձև չարչրվելով հազիվ գտնում են ես նորոյն ստունը, ես նորոյի տղուն ասում են ախպեր, արա ասում ես ինչ այս ձեր քուչեն ընկեր, ումը տեսանք հարցրինք ախպեր ձեր տունը որդ է, ասի նստի ուսերի սետանք, արա ասում էլի նստի ուսերի սետանք, տենանք էտ ով քերեն էլ է։ Արա բենու Աբարանցի նորոյի սիրած հիվանդությունը գիտես որն ա, չէ որն ա, որ Իշյազը։ Արա Աբարանցի նորոն ու իր կնգայետ ոպշն փողոցով անցնելուց են ելնում, տենում են մետ նորածին նեգրի երեխայա էլի, տենց անտերուդուս թողե գնացել են, ես կնիկն ասում ա մեղ կայ մարդ, արի տանենք մանկատուն հանձնենք, մա վատ ես այ կնիկ, կտանենք կպահենք, ասում ա խի այ մարդ, ասում ա դե կմեծանա երեխեքին անգլերեն կսովորացնի։ Սաբարանցի նորոն մտնում է խանութ, ասում է ինձ մի հատ տուալետի թուղթ տվեք, ես վաճառողին հարցնեմ, ասում է որից տամ, ես նորոն ասում է դե որից, որ դու ես օգտագործում։ Սաբարանցի նորոն Ռուսաստանում ալնում, ես միլիցեն գալիս է ու դոն ցույց ա տալի, ասում է վաշի դոկումենտի, ասում է չէ չէ ախպեր, ես իմ դոկումենտները չի հետի։ Այս Սաբարանցի նորոն ոպշմ 50 կիլանոց մեշոկը գցած ուսին քայլում ա, մեկ էլ հարևանն ասում ա արա էտի ծանր ա, ասում ա քցի կաշկի վրա նոր տար, արա ասում ա փորձել եմ ախպեր, կաշկեն ուսս ցավցնում ա։ Այս Սաբարանցի նորոյի մերը մեռնում ա, ոպշմ որոշում են տանել Ղարաբաղում թաղեն, ես ընկերը հարցնում ասում ախպեր, էդ Ղարաբաղ բարեկամություն ունեք, արմատներ ունեք Ղարաբաղում, որ ուզում եք տանեք ընդի, ասում ա չէ ախպեր, արմատներ չունենք, նոր ենք ուզում գցենք։ Սաբարանցի նորոն հարևանին տենում ա, ասում է շորերը տեսիր թույն շորերը ախպեր, արա ասում ա անգեր, ասում ա զակաս է տվել Փարիզում, կարել են ուղարկել են ոպշում, ասում ա հետ որ դե ա, ասում ա դե ախպեր Երևանից տենց 2-3 000 կիլոմետր հեռու ա էլի գտնվում էտի, ասում ա արա տենում ես արա խուլ տեղա, բայց ինչ ընտիր են կարե։ Սաբարանցի նորոն գնում ա գազանանոց, կանգնում ա էշի վանդակի մոտ, մեկ էլ սկսում ա երգել կալանավոր ախպերը ջան,
Սաբարանցի նորոն չուրքին քաշումը գլխին մտնում է խանութ, ասմա աղջի պարտքերս ջնջի էլ է։ Սաբարանցի նորոն թազա կոշիկը առնում, հները կցում է զադոք։ Սաբարանցի նորոն իրա կնգան ողշում արեստական ծաղիկներ ա նվիրում, կալի տենում է դրելա ջրով լցած ծաղկամանի մեջ։ Սաբարանցի նորոն քիթ մրութը ջարդած էթում է հիվանդանոց, ես բժիշկը ասում է, ես ինչից եղավ ես բան, ասում է, դե ավիակատաստրոֆա տեղի ունեցավ, ասում է, այսինքն ոնց ավիակատաստրոֆա, ասում է, հա, օդով սամելոտը գնում էր, նայում էի, գնաց գլուխս տվի ստոլբին։ Սաբարանում ոպշում լոտչիկը օգնականին ասում է, արա գնա այդ պարաշուտիստներին ասը, որը վերտելուտը գետնի վրա է բոլա թռնեն։ Արա ոպշում սամելոտի մեջ մեկ էլ ես լոտչիկը գորում, ասում է, ժողովուրդ, մի խորուրդ տվեք, ասում է, սամելոտը վարի ա գնում, ինչ անեմ։ Մեկ էլ ես սաբարանցի նորոն մեջ ես գորում, ասում է, ապեր եթե ինձի լսես կծախես ռատկանես։ Արա ոպշում սամելոտով գնալուց են ելնում, ես սաբարանցի նորոն էլ ա մեջ ելնում, սամելոտը տենց Երևան պտի կա պասատկա անի, ոպշում ամբարանի վերով անցնում, ես նորոն գորալով կալի ասում, ապե հոպ ստեպայիկ, ես իշնում եմ բան, ստյուարդես կան գրված ասում, արա հելը հանգստացի ստեպոս պայն, արա ասում գնա շոֆերին ասա թո ստեպայի, ես պտի ստե իշնեմ, արա ստյուարդես կան գալի ասում, ցավը տանեմ, ստե մեկ ուզում ա ոպշում իրան կցի սամելոտից, ասում նորոն ա ամբարանցի հելը արցրա, ասում կներեք ձեր անունը նորո է, ասում հա ամբարանցի նորոն եմ, արա ասում ցավը տանեմ, բացեք թո իշնի, ինքը միշտ ստե ա իշնում։ Այս նորոյի տղեն ընկերների հետ որոշում են գնան բիլիարդ խաղալու, շատ որ են ելնում սեղանները կպցնում են իրար։ Սաբարանցի նորոյի թորանը արսնում, ասում են, այ օրինակ բանջարա բոստանային կուլտուրաների մեջ ի՞նչն ա մտնում, ասում է, դե որ զաբոր չլինի, արջնեկը մտնի։ Սաբարանցի նորոյի կնիկը լուստրեն մաքրելուց ալնում, ես նորոն գալի ասում է, լսի լուստրից ձիք ես բռնվել, ասում է, հա ի՞նչ էլ, ասում է, դե ես աթոռը տանում եմ։ Սաբարանցի նորոյին հարցնում, ասում են, ապեր էտ ճիշտ ա, որ էշի աշքերը լույս ա տալի, ասում, արա լավ ընկերը, տենց ելները մի մեկ փողոցը կդառնալ Լաս Վեգասը։ Արա ոպշում շոքից է սաբարանցի նորոյի ուշքը գնում ա ընգնում ա գետին, մեկը գորում ա, ապեր ջուր բերեք, ջուր բերեք, ջուր բերեք, ես նորոն աշքերը բացում, ասում, ապեր եթե սոկ կա, սոկ բերեք, էլի։ Սաբարանցի նորոյին ասում են, ամենադժվար գործը որն ա քո համար, որ ասում է, հորս արև աղամանի մեջ աղլացել է, որ ասում է, խի աղբ է, դրա դժվարը որն ա, ասում է, բա գիտես էդ մանր ծակերից աղլացել է հեշտ ա։ Սաբարանցի նորոյին հարցնում, ասում են, ապե կարաս ասես, ասենք երկու աղջկա կռիվը մի հատ տղում արեց, ի՞նչ ա կոչվում, ասում, ապեր բանավեճ։ Արա մտնում են սաբարանցի նորոյին տուն, տենում են օրորոցը պատալոկից ա կախած թորը, արա ասում են, օրորոցը խես հանե պատալոկից կախել, ասում է, աղբ է, բա որ երեխեն հլում են գնում, օրորոցից ձենը չենք լսում։ Սաբարանցի նորոյին ասում են, հարսը որ դեղից, ասում է, Ինստագրամից։ Ասում է, սաբարանցի նորոյին հարցնում են, հավի ի՞նչն ես սիրում, ասում է, բնավորություն ապեր։ Արա բենո, դու գիտես, ասենք, որ սաբարանցի նորոն ձուկ ա ուտում խիա վրից անընդհատ ջուր խմում, չէ խի, որ ձուկը չխեղտվի։ Սաբարանցի նորոյին հարցնում, ասում են, ոնց ես ապե, ասում, արա թարսի պես լավ եմ։ Սաբարանցի նորոն ոպշում սենսորնի հեռախոսը առնում, ընկերոջը ցույց ա տալիս, ընկերն ասում, շնորհավոր աղբեր, լավ հեռախոս, ասում, ապե լավ է, լավ հեռախոս, բայց թուլեքը խափին կնոպկեքը չտվին։ Սաբարանցի նորոյի տղեն սառուցը վեկալում ա ձեռը տենում ա, որ տակիս կատկթում, ասում, արա չեմ ջոգում, արա ես անտերը ոչ մի տեղից ծակ չի, բա որ դեից ա չռում ես ջուրը։ Սաբարանցի նորոյի տղեն ասում, աղբեր ես քերոջս հետ եմ ամուսնանալ, որ ասում են, որ դու աննորմալ չես, արա գժվել ես, ինչ ես դուրս տալի, ասում, աղբեր, հա դեմ մեր մոտը տենց զուգադիպություններ ալնում էլի անընդհատ, ես էլ ուզում եմ շարունակեմ, ասում, ի՞նչ զուգադիպություն, ասում, դենա օրինակ պապը ստատուս հետ ամուսնաց է, հերս մորս հետ ամուսնաց է, ես է քրոջս հետ եմ ուզում ամուսնանալ։ Սաբարանցի նորոյին ասում են, ապեր բխի շակալը չես ուտում, որ արասմը սուսար այդ ֆոլգեն ժոկակցում։
Սաբարանցի նորոն գալիս է ոբշում քաղաքապետարանը մտնում, ասում է ցավը տանեմ, ես հրապարակ կողմնա, ասում է ժողովրդին նայ ախպեր, մը բա ախպեր ոնց անենք, ես ին փայի ուզում եմ ծախեմ. Սաբարանցի նորոն գնում է ոբշում տերդերի մոտ, ասում է այ տեր այ ջան, ես 10 տարի է պսակված ենք, երեխա չենք ունենում, նա խորտու գնամանում էլ ես տերդերն, ասում է ուրեմն գնում ես Երուսաղեմ, մի հատ մոմ ես վառում ու գալիս ես ու ամեն ինչ լավ կլինի. Արես նորոն ոբշում տոմս մոմս առնում, ես շատ գիտեմ ինչ ծախսերի տակ անգնում, հլում հասնում է Երուսաղեմ, ոբշում հետ է գալի, ոնց ալում ես տերդերը մի օր այդպես գործերով գնում է աբարան, ասում արա լե գնամ այդ աբարանցի նորոնց տուն, տենամ էդի վերջը երեխա ունեցավ թե չունեցավ, գնում է դուրը ծեծում արա մեկ էլ ներսից շուխուրով արա մի 10-15 հատ երեխա դուս են գալիս, տերդերը շշմած ասում է ազիզ ջան, ասում է բա ձեր պապան ուր է այս երեխեն ֆռռում, ասում է տերը այլ գնացել է Երուսաղեմ մոմերը հանգցնի. Աբարանցի նորոյի հերը մեռնում է ոբշում մերը նստած վրեն լացելու ցալում, բան ես տերդերն է գալի մոտիկանում, ես աբարանցի նորոյին ասում է ախպերը մի երկուսին ենք վերցելու, ասում է չէ այ ցավը տանեմ մաման մնում է. Ոբշում ես աբարանցի նորոն խալաձելնի կառնում բերում դնում է տունը, դուռը բացում փակում, բացում փակում, բացում փակում, անդ ես կնիկ նսում այ մարդ հետ ինչ ես անում, մտքնի ուզում մտ հասկանամ ես դուռը որ փակվում է մեջի լուսը անջատվում է թե չէ. Սաբարանցի նորոն զանգում է Վեգա, ասում է կներեք ես խալաձելնիկը որ մենք առել ենք, ես խալաձելնիկը ընդհանրապես չի աշխատում, ես աշխատողն ասում է կներեք նայել եք շտեպցելիս նորմալ միացրած, ասում է չի ասկիցը դու գիտես ես ինչքան փող եմ սրան տվել կամ եթե հոսանքիս միացնեմ. Սաբարանցի նորոյի տղեն պսակվում է ոբշում առաջի գիշերը կնգանը սկսում է քֆրտել, ես կնիկն ասում հա բայց ես ինչ եմ արել որ հայհոյում ես ինձ, ասում է ոչի բան պրոստա ադաթա էլի. Հələ ոբշում ուժեղ սելլաֆ անձրևը գալիս աբարանցի նորոն բալկոնը ծխելու ցալում, տենում է հարևանը վազելով եթում անձրևի տակով, ասում է արա գագո, ասում է էտ ուր ես գնում այդպես վազելով, արա ասում այ ախպեր անձրևը գալի վազում եմ չթրջվեմ, հա ես էլ ասի բան այլ է. Սաբարանցի նորոն նստում է գազել, ոբշում ես գազելի շոֆերը սսնայմ է սաբարանցի նորոյին մեկին նմանացնում է, ասում է ցավը տանեմ, ասում է դու կարող է գազել ես քշել, ասում է չէ ախպեր ես չեմ քշել բայց լիքը նստել եմ. Սաբարանցի նորոն ընդամենը մի զույգ նասկի է ունենում, ամեն օր միթայը հագնում է միթայը լվում կախում է. Աբարանցի նորոն որոշել է չայ խմի. Աբարանցի նորոյին ստան կանդիցիոներնա 4 տարեկանից նստած սպասում է որ լցվի. Աբարանցի նորոն մտնում է խանութ, ասում է ինչ բիբար ունեք, ես վաճառողը ասում է դեսև կարմիր, ասում է ախ կարե ինչը զար գույներ են. Սաբարանցի նորոյի թորը ոբշում պապուն հարցնում, ասում է պապի ինչ են ասում բադրջան, բայց բիբարին չեն ասում բիբարջան, մտո այ բալա բիբարը նենց է որ մեկ-մեկ կծույ ալում. Սաբարանցի նորոյի թորը ոբշում պապուն հարցնում, ասում է բայց հարթուկի հետևից խիա կարմիր լուս վառում, այս նորոնը ֆռում նայում նայում մտածում, ասում է բալես այդ կարմիր լույսը նրա համար է որ հետևից եկող հարթուկները չխփեն. Սաբարանցի նորոն թերթի բուդկա է դնում ու ակցիա է դնում, խաշբարները 100 դրամ, լրացրածները 200 դրամ. Սաբարանցի նորոն հեռախոսը պալյոտ ռեժիմի վրա է դնում ու թրծնում է օդ. Հարևանը աբարանցի նորոյին ասնում, ասում է լսի նորոյ զաբորիտ մոտ որ աճել են, ասում է ես ինչ բույսը, ասում է սև սմարոդինայա, ասում է ախպեր բախիա կարմիր, ասում է դեհել է կանա չապեր. Սաբարանցի նորոն մտնում է տնտեսական խանութ, ասնում ասում է գարշոկ ունեք, ասում է լիքը, ասում է չէ ինձ դատար կպետ. Սաբարանցի նորոյին ասում են 4 ոտանի կենթանի, ասում է 2 հատ հավ. Սաբարանցի նորոյին ասում են հավ ինչն ես սիրում, ասում է պախոտ կենապե. Սաբարանցի նորոն մեռնում ընգնում է դժող, ասում է ոտս խերով լնի.
ეს არევანა აბარანცინოლო ენასმანოლო ეს არავად ბალუსო ვესულეს გენომას მოუზუნამ ნადგენამ სექსა პატალოგი მოტახპერ აშკერას სტუგელტამ ჰეჩ ლავ ჩემ ლესუმ აბარანცინოლო ნეკინ ტენომას მატე ბაურდო ცესვორას მა ერორტ მასიც აღპრეს რა ერორტ მას ურდე ეს მენომას მა ვისოტნი შენქო მა ვისოტნუ შენქი ვორ პაძესდას მა ერორტ პაძესდას ერორტ პაძესდი ვორ ჰარგას მა ინ ერორტ ჰარგას მა ინ ერორტ ჰარგ ვორ დურას მა საჩი ვრეს მა აჩი აღპრეს აბარანიცემ აბარანცინოლო ენას მენ აპერ კნგათეთ ვონც ესას მა ეს ლავემ დულავლნეს საბარანცინორონ გენომა კოშიკ არნელუ ვობშემ კოშიკნელე ვერცუმ ერთოვ ტაკერენ აიომ დენომა ტევე ერთოვ ვერცუმ ნეჩერენ აიომ დენომა ტევე ნეკენ არსნამასმა აღპერეს ასმა ეს ტაკერე ვორ თვერა გრაც ეტ იშ თვერა ასმა რაზმენ აიც ავეტანე მიშ თი პატი ეგას აი ესე ლასი არაგუთუნენ ასმა აბარანცინორონ ვობშემ კასა ავაქრუმ დარვა ვერცუმ 35-ად კასა უნენუმ ტენდერ გარი ტენმა საბარანცინორო ხმმა ვობშემ ასმა ვორჩაკი მიხმი და მეხე ასმა თო ტერაიჯანესი სატანი გარდიცემ ხმმა ასმა დურსანი კიანქიცეთ სატანაინ დურსანი ვორჩაკი ასმა ხენ ვონცანენ ტერ ჰაი ახრი სატანაი ეტან თანურ არტემიდეკ ჩორსა ტერეხა უნემე სარევანა აბარანცინორო ინას მახპერეშს ფახელა გომიც არიეთან კანტარე სატკინესტენ ma debil ezt vore eša sadki vonske na stenke. Abaranci noro in ereha in tali asumen tar pahi tanu malen ca pahum ničeva ničen karum getnen. Es abaranci noro rusa stanu muzuma gena irekat hac harni irekin če gidi vonsen asum. Matnuma asuma mene nužna čitiri hleb. Чорсат хацен берум талесен мекелен ми хата зеро бртумасма адин не нужна але сабарансинорон вобшем настома такси шофернасма уренк кенме сабарансинора фермасма ала де зазбатчи гели ара кезин чара сабарансиноро ингере нороинасма ала норо гидес вор екра гнди вра апрох марткан амен хингерорта чинация Arasma tola vangela re sinchas asam hena mek tuna vets hokeng sagasel hayen kapel. Esa balansin oroi lezun kula genum jula khamum vor kokortin chkayni. Sa balansin oron tago pasporta tanum pahuma vor banak chtanen. Ale sa balansi noroi tago ungere erevansi alnem, eli zangme khosme nasma akhpel chashno laborum akhporot, asma khi, asma gyog institut antum vetsi. Ale asma ait savetanem et khagakum nat normal institut chkar. Sa balansi noroi in artsnum asmen Madagaskare karas ases vortega, asma arad e gajit egek dere naturi herika boceranek vareseti multika. Abaranci noroi toran nasmen aplikata setsani vatkshe farom asma che asma khi asma khpen nakh arachini imachi yegrotnel urishinna Abaranci noron iran haylo mesteno mach tenalu yatali Abaranci noroi kanikar noroi nasma noro khnatses asma che asma bakhes ashkeret pagel asma tesogutsun asam khnayum kanik Але сабаранци норон генома Франция, в общем, с Франция шенкерис мекитако вастелуцалом, веле в общем, шинарарцун бананелуцен, нумели. Некелна диекка карикатор генома норо и гелхинес норо форма веле в кафартоце капома мекелес Франция ци гормен. Пардон, пардон. Вроде кенерес, кенерес, или некелес норо форма смара вате стола екка каркци гелхис асмес гардонара. Сабаранци норой хареван нораци нелеха яунено веселехен артенас кисма хосал бан мекелес норон теномасма селехет артенас кисела хосал асмаха но байт сержи вахтов хичер хосон вор Сабаранци норой торнасма гидек мамасу папасанен сенаре вор амен тари цанундас нуин орна
Վամպիրը ոչ մաբարանցի նորույն կծումա, սս նայմա տենա եպ այսի դարնալու վամպիր, մեկ էլ ես նորով վրումա նայմա աշկերի մեջ ուսմ, հէ, տավար է, շծար։ Սաբարանցի նորոյի դուրը ծեցում եմ, ներսից հարցնում ես մովը, ասում ես ստոլբենը, դուրը բացում ես ստոլբենը ընգնում է գլխինը։ Սաբարանցի նորոն տղուն ասում է տղաջան երկուատ նորություն ունեմ, միատ լավ, միատ վատ, որից ասկսեմ, ասում էլ լավ ասա պապջան, ասում է տղես ծնունդիտ որոշել եմ թույն մաշնանը վեր առնեմ, որ ասում է բայ ցավը տանեմ պապջան, ասում է քրոնը ման հեր ես աշխարի վրա չկա, ասում է բա վատ նորությունը որն ասում է, դե փող չկա տղաջան։ Սաբարանցի նորոյի տղեն պսարկված ալլում, ոպշում գնում ախոպան, կնգ այդ խոսում է, բան այսյան է անեսկնիք նս մախրքը շատ եմ կարոտել, կո հոտը կարոտել եմ, բան հաջորդորը նասկիներ ու ուպակով կայանում ղրգում է կնգան։ Սաբարանցի նորոյի նասկին ոտին մեծ ալլում, դեմը բամբակ ադնում։ Արա Սաբարանցի նորոյի թորը ոպշում շատ չար երեխայի ալլում, գալիսը հարսին ասում է, այ հարս, ես մեր թորը քանի տարեկանա, ասմա դե ես արդեն 9 տարեկանա, 10 ա դառնում պապխի, ասմա փաստորեն էլ դրան չենք կարա, հա, աբորտանենք։ Ասմա Սաբարանցի նորոյի տղեն անգլերեն ա սովորում, ձեռի խաչանում, որ չմոռանա։ Սաբարանցի նորոյին արսնում, ասմ են թադրոնում, խես վերջին շարքում նստում, որ ասմա ծիծաղում են ա, ով վերջում ա ծիծաղում։ Սաբարանցի նորոն բարձի տեկ քանոն ադնում, որ տենա երգարը քնում թե կարջ։ Սաբարանցի նորոն ընկերոջ համար ատենց մի տեսակ հիշելով, խառնելով թվերը հավաքում է, զանգում է, «Ալո Գագո ջան, ո՞նց ես»։ Արասմա «Լավ եմ, ախտեր ես, կամաց կամաց, դու ասա»։ Արասմա «Ախտեր, կարող ես սխալ եմ զանգել»։ Ասմա «Խի»։ Ասմա «Դե իմ իմացած Գագոն պտի որ վատ լներ ապե»։ Սաբարանցի նորոն հարևանին ասում է, «Արա, է Վալոդիկին խի ծեծեցիր»։ Արա ասում է, «Որովհետև աննասուն ասում է կնիկս անցնում էր կնգս քամակին էր նայում»։ Ասում է, «Լավ չես արա, մի որ մարդը բարձր ճաշակ ունի, պտի տպես»։ Սաբարանցի նորոն ասում է, «Արա ինչ լավ ես հեռախոսները հելան»։ Ասում է, «Երբ զանգում եմ կնգս կնիկս տուննա»։ Սաբարանցի նորոն ոչում ծառի վրա արջա, տենում թափով զանգում է 911, ասում է «Շուտ հասեք, արա փրկեք, ծառի վրա արջ կա»։ Որ սրանք ոչում ասում են, «Պախ կվիտերանք, միտեղ քեզի վնաս չտա, հեսա ես մենք հասնում ենք»։ Ոչում կոխծրած հլում են իրանց զորձիկներով, Պոլնի Էպիկիրովկա, ոչում գալի հասնում են անտար, ես նորոյին ազիվ տենում են, ասում են, «Բա ուր արջ»։ Ասում է, «Այն անդե ծառի վրա է տղեք»։ Ասում է, «Բայց քելեք դուք էլ ոչի բան մի արեք, ես լավ բան եմ մտածի»։ Ասում է, «Ինչ ես մտածի»։ Ասում է, «Ես հեսա կլնեմ ծառը, ծառը կշարժեմ, արջը կվախենա կիշնիցած, հենց իջավ ցած, տուզիկս թափով կգա, արջի ոտերի արանքից կբռնես, արջը ցավից կխեղճանա, ոչում կբռնենք արջին»։ Արա ասում է, «Այ ցավը տանեմ, բա մեզի խի կանչիր բերիր, եթե պտի դու յուտուզիկ այդ արջի հարցրել լուծեք»։ Արա ասում է, «Անգետ պահի տակ, որ անգարծ արջը չընգնի, ես ընգնեմ, տուզիկին զախվատ կանեք»։ Արա Սաբարանցի նորոյի աները մեռնում է, ոպշում կնիկը գալի ասում է, «Նորո, երեխին շատ էր սիրում պապային»։ Ասում է, «Դու իրան մի ձև ասա էլի, որ պապին էլ չկա մահացել»։ Ասում է, «Ինքը ծանր կտան, ես չեմ կարա ասեմ»։ Ասում է, «Արջ չկա կնիկ, ես էք ասել»։ Երեխին կանչում է, ոպշում ասում է, «Ալը ժիմ արա, արա»։ Ասի ոպշում պարկում ասկսում է ժիմ անել, 1, 2, 3, 4, 5, մեկ էլ ասում է, «Էլ չեմ կարում»։ Ասում է, «Մեռար արա, էլ չես ձգում»։ Ասում է, «Ապա»։ Ասում է, «Պապդ էլ մեռավապ էր»։ Ասում է, «Աբարանում ոչում կատաֆալկեն ավարիայ ա տալի մեռելը մեջը, շտապ օգնությունը գալիս է, առաջինը մեռելին ա բուժօգնություն ցույց տալի»։ Սաբարանցի նորոն մտնում է բար, ասում է, «10 տարաղի բաժակ տուր»։ Դնում է, ասում է, «Դե լցրա սաղ»։ Սաղ լցնում է, ասում է, «Դե առաջինն ու վերջինը տար թափի»։ Ասում է, «Ախպեր, չհասկացամ, ես առաջինն ու վերջինը թափում, որ ասում եմ տակը մնա 8 հատ, հետեր, հետեր 8 հատ կլծի»։ Ասում եմ, «Որովհետև ապել, առաջին բաժակը զոր ա եք, վերջի բաժակից հետո էլ ամբախ-զամբախը սկսում եմ դուս տալ»։ Աբարանցի նորոն ընկերոջը Երևանում տրանսպորտ ա կայնացնում, ասում է, «Ապեր սրանով օպերա կհասնեմ»։ Ասում է, «Չէ, ապեր օպերա չի գնում»։ Ես ընկերն ասում է, «Ապեր, բա ես»։
Սա բալանսին օրինակ աղջիկը տենում ասում է «Քուրիկ ջան, անունդ ի՞նչ է»։ Ասում է «Նազելի»։ Ասում է «Նազենի»։ Ասում է «Չէ, Լեյո»։ Ասում է «Լազենի»։ Արե սա բալանսին օրոյի տղեն ոբշում է թումա ձուկ բռնելու, արա արա ոտի ցիրիկուն նստում, արա մի հատ ձուկ չի կարում բռնի, մեկը ոբշում կողը ձուկ բռնելու ցալում, արա լիքը ձուկ ա բռնում ոբշում, վերջում գալիս ես մութ են գնում պտի էթը, ասում արա ցավը տանեմ, ասում լիքը մատղաշ երեխեք ունեմ տունը, մաներ երեխեք ունեմ, ասում էսօր մի հատ ձուկ չկարացա բռնեմ, ասում կլի մի քանի հատ ձուկ տաս տանեմ տուն, էլի պարտքով, վաղնա մյուս օրն է կբռնեմ կտամ։ Արա ասում այդ ծավը տանեմ, սաղել, վեկել, ես իմ հաճույքի համար եմ ոպշում ձուկ բռնում, հարուստ մարդ եմ, ամեն ինչ էլ ունեմ ոպշում, զակայ վեկել եմ ձուկ եմ բռնում։ Սաղ ձկները վեկալում ես եթում ատուն, հաջորդ օրը գալիս եմ ձուկ բռնելու ոպշում, էլ եսի լիքը ձուկա բռնում, արես նորոյ տղեն չի կարում ոպշե ձուկ բռնելու իրիկունը։ Արա ծավը տանեմ, ասում է, երկու իրեքը ձուկ կտաս տանեմ տուն, ասում է մերնեմ սրտին, ես հաճույքի համար եմ ձուկ բռնում, ասում է աշչկա սաղ վեկալ տալ, ասում է պրոստը ձուկ բռնել շատ եմ սիրում աղպել։ Արա ոպշը մեկ, երկու իրեք, մի շապատ, տաս որ, արես նորոյ տղեն, ասում է, արա ծավը տանեմ, ասում է, դու ես իշ լավ մարդ ես, ասում է, քեզ պտի տանեմ մեր տուն ոպշը մի։ Տանեցի քեզ ծանոթացնեմ, էլի իրանք իմանան խոսքի, որ ես ձուկը չեմ բռնում, դու ես բռնում։ Մտանեմ գոնը մի բաժակ կոֆեք խմենք, այտենց եսի մինչ ունևորը չեմ, որ պատիվ տամ, արասմ է աշչկը էթան։ Հելը մեն իրի գունը ոպշում էթում են ես նորոյի տղոտում, արես նորոյի տղին լիքը երեխեքա ունենում էլի։ Արես մարդը ոպշում ես երեխեքին գերկում, սիրում, բան եսյան էան, ասմ աղբեր ես, մի բան ասեմ, ուրիշ ձև չհասկանաս էլի։ Ասում է ինչ այլ է, մեռնեմ սրտի տասը, ասում է ճիշտ է, ապեր ամեն ինչ ունեմ, մեծը հարուստ մարդ եմ, բայց առողջությունը չի ներում, էլ երեխա չեմ կարեմ ունենամ, ասում է, մեկին կտաս տանեմ պայեմ, բայց խրում, ասում է, արա այդ ցավը տանեմ, ես էլ սեքս եմ շատ սիրում, ես սաղ հաճույքի համար եմ ունեցի, սաղին էլ կարաս տանես, մեռնեմ քեզ։ Արես նորոն էթում է ոպշում կենթանիների բազար, տենում եմ մեկ էշա ծախում ոպշում, ես յանեան, որ ես եշին ինքան է գովում, որ ասում է ես եշը գիտես ինչ եշա, որ ասում է, սաղտան գործել նանում, ասում է, ես ու կնիկը ես, ասում է, մի հատ գործ չենք անում, սաղ էշն է անում ոպշում, առոք պարոք մեր համար ապրում ենք, ասում է, ինչա մի կտող խոտ ենք պցում դեմը ուտում է, այդ անգել, նատուրի արտար չես փոշմում, որ ասի, մի անգամից դես գայթակղվում է, փողը հաշվում տալիս ես եշը վեգալում տանում է տուն, որը մի օր, երկու օր, երեք օր, ես եշը ոչ բան աղբեր արա, արա գժված ես եշին վերցում էլի պարանը գցում է, վիզը տանում է բազար, տենում ես մարդը էլի եշը ծախում, արա ասում այդ ցավը տանեմ, ես ինչ եշեր ընգեր, արա տարել եմ մենակ ուտում ու պարկում, ուտում թերքում պարկում, արա ասում անգեր, դու այդքան վատ բան ասելու, ես եշը չես կարա այսօր ծախես, մեռնեմ քեզ։ Արես ղարը բախցին, աբարանցի նորոն, մեկ էլ նեգրը, ծննդատան մոտ սպասում են ոպշում իրանց երեխեքի ծնունդին, էլի, մեկ էլ ես բժշկը դուրս է գալի, ասում է, ժողովուրդ ջան, վատ նորություն ունեմ, ասում է, ձեր երեխեքը ճիշտ է ծնվել են, իրեքիդ երեխեքն է ծնվել են, բայց ձեր կնարիք մահացել են, ասում է, չկարողացանք իրեքի կյանքն է փրկենք, հիմա չգիտեմ, ասում է, գնացեք ամեն մեկը ձեր սրտով, որ մի երեխուն, որ մեկը, որ սիրտը քաշում է, տենց վեկալեք գնացեք, բա։ Արես աբարանցի նորոն թափով մտնում է ոպշում, նեգրի երեխուն ա վեկալուս, բժիշկը նայում, ասում է, այդ ցավը տանեմ, ախր նեգրի երեխը ֆակ ճոգնվում է, որ նեգրի երեխին ախի ես պիտակներից չվերցի, ասում է, ջան դամ թո նեգրը լի, զաթո գիտեմ, որ հաստատ ղարաբաղցի չի լինելու։ Արես աբարանցի նորոն կշերվա կեսին թելում է դուս, նայում է աստղազարդ երկնքին, նայում, նայում, ասում է, հորը սարև, տեն ասես ինձ զվանի ա։ Սաբարանցի նորոն ասում է, եթե տոմատի մածուկը պատրաստում եմ պամիդորից, ատամի մածուկն էլ ատամից են պատրաստում։ Արա մեկը ոպշում բարձրարկ շենքի բալկոնում կայնած ծխում է քշերվա կեսին, սաբարանցի նորոն է տունեթալուց ալլում, շենքի տակով այթում, մի ամիտ փռշտում է այս մարդը բալկոնից գոռում, ասում է, առողջություն, որը ֆրմ է կողերը նայում է, տենում է մարդ մուրճկը, չոքում է գետին, ասում է, շնորհակալություն, տեր աստված։ Սաբարանցի նորոն հայելի է գտնում, նայում է մեջի իրան, տենում որ ասում է, օրը սրև էսի հաստատ իմնա։ Սաբարանցի նորոյի թորը գալիս է հորը, ասում է, պապա, ասում է, դպրոցի համար լիքը բան պտի առնենք, որ գնամ դպրոց, ֆրմ, ասում է, տղա ջան, դպրոցի համար ա պետ, թո դպրոցի տնորենը մտածի։ Սաբարանցի նորոյին ասում են, ջրի տակ ինչքան կարաս մնաս, ասում է, դե այնքան մինչև ջանի սապոնը մաքրվի։
Սաբարանցի նորը նեղն է անգնում, հլում է մուրասկանություն անում, ոպշմ, ոպշմ, ամեն օրվա փոխտվողներից գալիս եմ փող են տալի, ասմա չէ չէ այսօր մի տու ապել, ասմա խի, ասմա այսօր կիրակի է, չեմ աշխտում։ Արա ոպշմ սամելոտ է անգնում, այդ մահացածների, առազատներին կանչում են, ասում են եկեք ոպշմ ամեն մեկը ձեր դիակին տարեք, բան է Սաբարանցի նորոն էլ է գնում, վերջը, այն նա իմ ասաղ դիակները բաժանում են, բան մեկը սենց են։ Հո, պապե, չեմ ջոգում են, լավերին ջոգին տարան ես ծբխվածի ինձ եք տալի։ Սաբարանցի նորոն ասում, ապեր, ես մի բան եմ ջոգել, որ են Սասսկի տուփերի վրա, որ կովա նկարածելնում, խոզա նկարածելնում, խի են դրանք տենց ուրախ ժպիտով նայեմ, ասմը խի, մարա, որովհետև դրանք հաստատ գիտեմ, որ դրա պարունակության մեջ իրանք չկան։ Սաբարանցի նորոն գնում է ձուկ բռնելու, մի ամիտ ոսկե ձկնի կա բռնում, ես ձուկ ասում էլ ցանկություն ասա կատարեմ, արա սմը ձուկ ջան, ոբշմ ինչին ձերտա մի մալնի, ասմը հլը ձերը դի գլխիտ, նորմալ մտածի, ձերը գնում է գլխին, ասմը դե գլուխը դվեկալու գնա։ Արա Սաբարանցի նորոն ոբշմ էշին կորցնում, հլում է մանգալու մեկը ռաստավում, ասմը ինչ այլ, արա ասմը ոբշմ էշիս կորցրել եմ, սենց, սենց, ես յանեն յանեն ենց պատմություններ ապատմում, ես մարդ ասմը աղպեն ներող կլներ, չի ջոգիմ ինչ ես ասում գնա, հետմա ուրիշին առաստվում, ասմը ինչ այլ ապել, արա ասմը էշիս կորցրել եմ, ոբշմ սենց, ընենց, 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 պան, ասմա անգրեն ես խարը պատմիս չեմ ջոգում ոպշմ, երորդ, չորորդ, ինգերորդ ոպշմում ռաստվում պատմում ար, ասում են չենք ջոգում ոպշմ, ինչ ես ասում ապեր, էթմա վերջ էշին գտնում ես էշրստս նայում աշկերի մեջ, մեկ ես ուծում ինչ ես նայում վրեսարը, մեկա ոնց էլ բացատրեմ չես ջոգելու։ Ես կատաստրոֆայից հետո ես Սաբարանցի նորոն աչքերը բացում է, տենում է սպիտակ շորով մեկը կայնածակողը, ուսում այս ուր եմ, ասում ապեր, երկու հատ նորություն ունեմ, միատ լավ, միատ վատ, որից ասկսեմ, ասում ալե լավ ասա, ասում է դու բարձությունից թռնելու աշխարհի ռեկորդ ես սահմանել, ասում է բա վատը որն է, ասում է դե ինչ ասեմ, ես էլ գաբրիել հրեշտակապետն եմ։ Սաբարանցի նորոն պամիդոր ծախելուց ալլում մեկը գալի, ասում ես պամիդորը քանիս է, ասում է 200 դրամ կիլոն, ասում է աբեց կանաչը 150-ով տուր, ասում է որ 150-ով տան պտի կարմրի։ Արե Սաբարանցի նորոն 9-րդ հարգից ընգնում է, մի ամիտ մեկ էլ հասնում է 5-րդ հարգ, տենում է բալկոնում սև կատուկ, ասում է բայ հորը սարև մնում էր եսի ռաստը վերնձի։ Սաբարանցի նորոյին ասում են կարաս մանկությունից մի բան հիշես, ասում է հա ու տակն է անում։ Ես նորոյի տղեն գալիս է տուն, ասում է մամ հաց կա ուտելու, ասում է տղա ջան սոված փորին հաց չեն ուտում։ Սաբարանցի նորոն ուզում է իրան մոստից քցի, տենում է բարձրա պարանով է իշնում։ Արա սարմարորականները գալիս են ոչ Սաբարանում են իշնում, Սաբարանցի նորոյին է ռաստվում, ասում են Ավստրալիա, կենգուրու, ասում է չէ, չէ, աղբեր ես, Աբարան, Աբարան, էշ, էշ։ Սաբարանցի նորոն մտնում է խանութ ու դուրս չի գալի, գիտես խի, խի, ներսից գրած ալլում փակ է։ Արա Սաբարանցի նորոն ոպշմ էշին կորցնում է, 7 հատ սար ալլում, էլի, արա ասում է այդամ էդ սարերը հերթով մանգամ, էլի, 5 հատ սարը գնում է բարձրանում է, մանա գալի չի գտնում, մեկ էլ հարևանը ձենը տալի, ասում է նորո, նորո, հետ արի էշին գտել եմ, ասում է դե պահի հեսա 2 հատ սարը մնաց, հետ է նայեմ գամ։ Սաբարանցի նորոն տենում է նիվի վրա գրածը 4 անգամ 4 բռնում կողը ավելացնում է, հավասարը 16։ Ասում է Սաբարանցի նորոն պորտը ու ձախականջը սխմում է սկրինշոթ ալլում։ Սաբարանցի նորոն ես տունը պաժարը անգնում, ոպշմ 9-րդ հարգիս թորանը շպրտում է, ասում է գոնե դու սաղ մնա։ 3 նեգր մեկ էլ է Սաբարանցի նորոն ոպշմ գնում են ձուկ բռնելու, որը ոսկե ձկնիկ են բռնում, ես ասում ամեն մեկը նա ցանկություն ասե կատարեմ, էլի ոպշմ, ես մի նեգրն ասում ամեն ցարա սպիտակա մորդ դառնում, չտեսնում ես սրա մաշկը սպիտակում, ես երկրորդն էլ անույն ցանկությունը պահում, ես էլ ասիպ տեկում, երրորդն էլ ասում ամեն ցարա ես սպիտակա մորդ դառնում, ես էլ ասպիտակում, ես Սաբարանցին ասում դու ցանկություն պահի, ասում ես 3-ին նեգր սարքի։ Սաբարանցի նորոյի տղուն զանգում, ասում են արա հերը տրակը, ասում է դե բռնեք չփախնի, ես պիվա վեկալ եմ գամ։
Սաբարանցի նորոյի հեռախոսի քարտը վառվում է զանգում է պաժարնի։ Սաբարանցի նորոն թռնում է Ռուսաստան կնիկը Play Market-ով էլի քաշում է։ Սաբարանցի նորոն գնում է տղուն քնից հանում է, ասում է՝ տղես, խորոված ուտես, ասում է՝ հախի չեմ ուտի, որ պապ ջան, ասում է՝ էհ, պաչելներ։ Սաբարանցի նորոն էշի վրից ընգնում է, ֆռում է, որ չափալախի էշին մեկը, ասում է՝ արա լավ է մեկ, ասում է՝ պտի իշնեի։ Սաբարանցի նորոն գնում է կիլեր ա վարձում, որ իրանց տան կաֆելն ու մետլախը խփի։ Սաբարանցի նորոն գնում է զուգարանի թուղթ առնելու, ասում է՝ կներեք, ուրիշ գույն չունեք, է սպիտակը շուտ է կեղտոտվում։ Սաբարանցի նորոն 3D ակնոցներով առյուծների մասին հաղորդում է, նայում չի հասցնում ակնոցները հանի առյուծը ուտում է։ Արա ես հարևանը նորոյին ասում, արա այն նորո, կոշիկիտ միթայը սև ես հաքել, միթայը կարեշնվի, գնա տուն փոխի։ Ասում արա գնացել եմ տուն, հետ եմ գալի, ասում բա հետո, ասում անդել էլ արա միթայը կարեշնվի, միթայը սև։ Աբարանցի նորոն գնում է բանկ, քարտ ա վեկալում, քարտի վրա էլ կոդ է գրում է, որ չմոռանա։ Ես Սաբարանցի նորոն գնում է ապտեկա, ասում է՝ կարող է դոկտորսկի կալբաս ունենաք։ Ես նորոյի կնիկը վարակույրը հարթուկելուց լուսամուտից ընգնում է։ Արե Սաբարանցի նորոն նայում է վերը և սենց զարմացած, բան սենց հարևանն ասում է՝ ի՞նչ է էլ աղբեր, ես զարման։ Արա ասում է՝ զարմանն եմ, ես սամալյոտները ո՞նց են առանց թևերը շարժելու թռնում։ Այս լորեցի կամուն Աբարանցի նորոյին հարցնում, ասում է՝ «Ա, թոր ունես»։ Ասում է՝ «Եմա կավագի դես Պոլին ենք նստում»։ Արա այս Աբարանցի նորոն ռազետկենա փոխում, տոկը խփումա, մեկը ֆռում կնգան, ասում է՝ «Աղջի, հազար անգամ ասի, տարեք էս հոսանքի փողերը մուծ եք, արդեն խփումա»։ Այս Աբարանցի նորոն մտնում է բանջարեղենի խանութ, ասում է՝ «Կներեք, կարող է առանց գազ լոբի ունենաք»։ Այս Աբարանցի նորոին ոբշում ուզում են գնդակը հարեն, ասում են՝ «Ձեր վերջի խոսքը», գոռում է՝ «Ագոյն»։ Այս նորոն հարևանին ասում է՝ «Լսի արա, այդ կացինը քեզ ուր դուց»։ Այս նոր գյուղապետի աղջիկը տվավ։ Ասում է՝ «Լավա, լավա, բա կացին ուր դուց»։ Սաբարանցի նորոն գնում է Ռուսաստանը աշխատելու, ոբշեմ շինարարության բանի մեջ շենք են սարքածելում, բան շենքը բլում է, ոբշեմ մեկ էլ ռուսը ֆռում, ասում է՝ «Օ, բլին»։ Ասում է՝ «Բլին թե բլա վապե»։ Սաբարանցի նորոին ասում են՝ «Ռուսերենից ո՞նց ես»։ Ասում է՝ «Դե ավչարկի տիպի»։ Ասում է՝ «Այսինքն»։ Ասում է՝ «Դե հասկանում եմ, բայց չեմ կարում խոսամ»։ Սաբարանցի նորոն Նիկոլին տենում, ասում է՝ «Ցավը տանեմ, այդ Ղարաբաղի հարցը ի՞նչ է լավ»։ Արա ասում է՝ «Դե մեռան կասելով էլի բանակցությունների սեղանին դրած առաջի տեղումը»։ «Այդ ցավը տանեմ, այնքան էք սեղանին թողե, այդ արդեն փչացել է, մեկ-մեկ տրեք խալազելնիկը, հոտ չգա»։ Արա Սաբարանցի նորոն ոբշում ադնակլասնիկում գրանցվում է, համադասարանցիներ կայքում էլի, մեր ռուս աղջիկ ոբշում հայտ ա ուղարկում, դրուժից ա տալիս, ֆռում, ասում է՝ «Ա, չի հասկացա, ես էլ ա մեր դասարանից էլ է»։ Արա այս գողերը ոբշում երկու հոգի մասկով մտնում են Սաբարանցի նորոյի տուն, կշելվակեսին գոռում են՝ «Գձի տվայի բաքսի»։ Ասում է՝ «Արա լավ, ի՞նչ եք վրա տվեք, կուխնիում պատի վրա կախած ա բաքսին»։ Արա այս նորոյի կնիկը թորանը ձենա տալի, գոռում է, ասում է՝ «Բալես, արևիտակ երկար մի մնա», ասում է՝ «Էն ձաձայի նման կսևանաս»։ Մեկ էլ մարդը ֆռում, ասում է՝ «Տիկին, բայց ես ուղակի սևամորթ եմ», ասում է՝ «Ես չի արևիտակ եմ սևացել»։ Ասում է՝ «Տեսար, Բալես, արևը արդեն գլխին ա տվե»։ Սաբարանցի նորոյին ասում է՝ «Ռուսերենից ո՞նց ես»։ Ասում է՝ «Դե նորմալ էլի»։ Ասում են՝ «Աճեց բարով կարաս նախադասություն կազմես»։ Ասում է՝ «Հա»։ Ասում են՝ «Դե ասա»։ Ասում է՝ «Մեր հավը ձու աճեց»։ Ես դասատուն Աբարանցի նորոյի թորանն ասում է՝ «Անկեղծ ասա, քո փոխարեն տնայինները ո՞վ ա գրել»։ Ասում է՝ «Անկեղծ չգիտեմ, ես էդ վաղ քնած էի»։
Սաբարանցին նորոն ֆուտբոլ նայելու ցալում, հարցնում ասում են. «Ա, ովքեր են խաղում»? Ասում է. «Ուղիղն ու եթերը»։ Սաբարանցին նորոյի հարցը հղի ալում, վրեն գրում է շուտով. Արա հարսանիքի ժամանակ է Սաբարանցին նորոն քեֆը լավ գոռում, ասում է. «Ժողովուրդով կար ասի, ոտելի սարանքի ինչ կա»։ Որս մեկը ֆռում, ասում է. «Վատ է սարայի անասում», ասում է. «Էլեք սրա կուրտկեն տվեք, թո ռադրնի եթա տուն եսի»։ Ասում է. «Արա լավ այ ախպեր, արա ինչ եք խառնվել իրար, սեղանի ոտն է ոտելի սարանքը»։ Վերջը մի քիչ անցնում է, նորոն արդեն ծխված գոռում է. «Ժողովուրդով կար ասի, ոտելի սարանքի ինչ կա»։ Կողից մեկը գոռում, ասում է. «Սեղանի ոտն է, սեղանի ոտը»։ Մեկը լեսի ֆռում, ասում է. «Չէ ախպեր, ես ավելի լավ այ կուրտկեն տվեք, ես լեմ ռադրն եմ եթամ»։ Սնորոյ տվեն ոպշը մետ պորշ արնում, սպորշով էթալու ծալնում, սվետավորի տակ կայնա ծալնում, կողնը միատ աղջիկա իրա մաշնով կայնա ծալնում, ես աղջիկը տենում, ես նորոյ տվում ոպշում սիրա արվում, ասմամ ոնց անեմ, ես իմ վրես ուշադրություն դարսնի։ Սնորոյ տվեն ոպշում շուշեն մի քիչ կիսաբաց անում, ես աղջիկները կիսաբաց անում, ես մի քիչ ավելի շատ շուշեն իջեցնում, ես աղջիկները մի քիչ ավելի շատ իջեցնում։ Սնորոյ տվեն լրիվ շուշեն իջեցնում, ես աղջիկները միջև վեր շուշեն իջեցնում։ Մեկը լես նորոյ տվեն ֆռում, ասում է. «Քուրիկ չլի դու էլ էիր հոթանե»։ Ես Աբարանցի նորոն տունը ռեմոնտ անում, պրծնում է, ես հարևանը գալի, ասում է. «Ախպեր, լամինատիտ ինչքան տվիր»։ Ասում է. «Դե էսքան ախպեր»։ «Ցեմենտին ինչքան տվիր»։ «Դե էսքան»։ Ասում է. «Աբոյին ինչքան տվիր»։ Ասում է. «Բայց աբոյին չի պետք փոխտել, մի հատ ոչ եկավ ձեռքից ես ոչ էլ»։ Սաբարանցի նորոն զանգում է անգերոշ ծնունդը շնորհավորում, ասում է. «Ինչ կա, ոնց ես տրամդ, ոնց»։ Ասում է. «Ինչ պետք լինի լոքշ էլ ախպեր»։ Ասում է. «Դե լավ ախպեր ես, դե ուրեմն բարի լոքշ, ցավը տամ»։ Սաբարանցի նորոն ասում է. «Եթե հանքերը վնասեն, խին մարդիկ հանքային ջուր խմում»։ Սի հին վաղթվա անեկդոտա, մեկը դախել ա դնում, ոպշում բանմանա ծախումը, տենց ուտելիք, մուտելիք, պիվայա, սոկա, լիմոնադա, չգիտեմ ինչա, բանման, վրեն է գրած կպցրածը. «Առանց շշի ապրանք չի վաճառվում»։ Սաբարանցի նորոն գալիս ա պեսո կառնելու, նայում ա գրածը. «Առանց շշի ապրանք չի վաճառվում»։ Ասում ա. «Ցավը տանեմ, ինձ մի 2 կիլո պեսո տու շշերդ վաղը կբերեմ»։ Ոպշում հաուրատ կնիկ մերնում են, հետում են է դրախ դրող բաժանման կետը, Սատան են գալի, ասում է. «Ոպշում ստե, որ մեկը տիրա մարդու ներվեր անի մստ կերել ա, սախ փողերը ծախսել ա, չգիտեմ սենց, սենց Միքայել Առաջանի դեպի դժող»։ Արես 99 հոգին գալիս են, մի հոգին տեղը կայնած մնում ա, մեկը լես գապրել է, ռեշտակապետը գորում, ասում ա. «Արա այդ խուլին է բրդեք առաջ թո էթա»։ Սաբարանցի նորոյի տվեն ոպշում Facebook-ով ստատուս ա գրում, ուզում ա պսակվելի, գրում ա. «Փնտրում եմ կողակից, ցանկալի է, որ լինի իգական սեռի»։ Ասում ա ոպշում է Սաբարանցի նորոյի տվեն բանակում բատալյոն նայող ալնում էլի դեմք ալնում։ Մի օր ես տնեցիք նորոյինք, բան հավաքվում են, գնում են տեսակցության, տեղ ուրիշ մարդ ա ուղարկում։ Ասում է Սաբարանցի նորոյի շան վզի ռեմենը կդրվում է տալի կլապանա ծառում։ Սաբարանցի նորոն գնում է ատամնաբուժի, ս ատամնաբուժն ասում է. «Ասեք ա»։ Ասում է. «Բժիշկ ջան, փոքրատար թե մեծատար»։ Հարևանը գալի տենում Աբարանցի նորոն պուջ ուր քարեր ա երկու հատ վեկալ է, բարձնում ա ոտի չսնում ա, բարձնում ինչսնում, ասում ա. «Արա այդ ինչ ես անում նորո»։ Ասում ա. «Պարապում եմ»։ «Չես տենում»։ Ասում ա. «Ոտու գիշ չես արա գոր, պարապում, պարապում ես գոնե, մեծ քարերը վեկալ բարձրա ինչս»։ Ասում ա. «Վատ է սարա հենի ծանր ա»։ Սաբարանցի նորոյին ասում են. «Արա խի ես ատենց գեշ»։ Ես նորոն ասում. «Ապեր հո ես ասենց գեշ չեմ ծնվել, պրոստը հիվանդանոցում են համբալ բժիշկները ընձի փոխել են»։ Ասում Աբարանցի գիտնականները պարզել են, որով շատ ծննդյան օրեր ա նշե, ուրեմն ինքը ավելի երկար ապրե մնացածից։ Ես Աբարանցի նորոյին հարցնում, ասում են. «Կարաս ասես ցուլն ա ուժեղ թե եզը»։ Ասում ա. «Ցուլ ապե»։ Ասում ա. «Բայց խի ցուլ»։ Ասում ա. «Դե որտև ցուլը եզոտ ա»։ Սաբարանցի նորոն գնում ա հոգեբանի մոտ, ես հոգեբանը ասում ա. «Այ որ ձեզ հայլում ես նայում եք, ինչ եք զգում»։ Ասում ա. «Դե զգում եմ, թրաշվելու կարիք կա թե չէ»։ Ես հարևանը Աբարանցի նորոյին ասում ա. «Արա
Ձեր հայաթի զուգարանին գոնը մի հատ դուր դրեք, ասեմ, արդեն դուր դնեմ ինչ անեմ, յանիս թե ինչ կգողանալու որ։ Ես աբարանցի նորոյի լեզուն կուլա գնում, վրիշ ջուրա խմում, որ կոկորդին չկանգնի։ Սաբարանցի նորոն առնակլասնիկի սայթա բացում նկարը, կցում նկարի տակ երկուս են դնում, ասմ, արը հորը սարը վեսի աշկիսին մաթեմի դասատունը։ Արա ասմ է Սաբարանցի նորոն իմանումը, որ Սևուր պատա տոնը 80% զեղչող ծախմը։ Արա Երևանից ընգերը զանգումը աբարան, ընգերո չէ։ Զանգում ասմ, պետը ոնց է եղանակները, ինչ եղանակը բան, ասմ, դե մինուս երկու, մինուս իրեք, աղբերը սենց էլի տատանվումը։ Ասմ, բայց ավտանեմ, լուրերով ասմ են միջև մինուս 20, 22 աստիճան հասնումը, ասմ, աղբերը դի դուսը։ Մի խոսքով էսքանը, չենք մոռանում բաժանորդագրվել ու չենք մոռանում սեղմել լայք։ Հաջողություն։